Сибол. Анарут Румян Асапян. Амарьот Арамбаямян. Амартастачок Кален Бенконян. Амартастамек Лестер Бергер. Амарксани Вагнер Сантос Дапайксау. Тими Крхаур Мардичне, Арабов Каняна. Антипан Крхаур Масарар Мансаварме, Гебот Гедоана. Амарсавари Агачин Окнакан, Ваник Симонян. Амарсавари Екрот Окнакан, Артур Федерян. Чорот Пастонян, Санки Сованисян. Антипан Песочне, Агоб Нерсисян. Искива еге гочуле Милен Шоубале. Բարև ձեզ հարգելի ֆուտբոլասերներ, V-Sport-ը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան համատեղ շարունակում են ձեր ուշադրությանը ներկայացնել Հայաստանի բարձրագույն խմբի առաջնությունը։ Մրցաշրջանը մոտենում է ավարտին, այսօր կայանում են վերջին 30-րդ տուրի հանդիպումները եւ հիմա հետեւելու ենք միասին Բանանց Արարատ հանդիպման ընթացքին։ Հավանաբար տեղյակ եք, որ Գյումրիում նախատեսված Շիրակ-Փյունիկ հանդիպումը չի կայանալու, քանի որ Շիրակի ներկայացուցիչները հրաժարվել են հանդիպմանը մասնակցելուց եւ հիմա զուգահեռաբար երկու խաղ է կայանում Երևանի Նաերի ստադիոնում, ուժերն են չափում Ալաշկերտն ու Գանձասար Կապանը, այստեղ էլ ինչպես արդեն նշեցի Բանանցն ու Արարատը։ Բանանցը մրցաշարային խնդիր ունի լուծելու, այսօր տեսական հնարավորություններ ունի հաղթանակի դեպքում բարձրանալու երկրորդ հորիզոնական, եթե Գանձասար Կապանը Ալաշկերտին պարտվի, իսկ Արարատը այլևս ոչ մի բանի համար չի պայքարում այս առաջնությունում, շատ վաղուց եւ վերջին հանդիպումներում անկաշկանդ ֆուտբոլ է ցուցադրում, հատկապես երկրորդ խաղակեսերում այդ թիմը շատ հաճելի տպավորություն է թողնում։ Հանդիպումների ընթացքում պարտվելով կարողանում է վերջի վերջո ոչ ոքի կորզել կամ նույնիսկ հաղթանակ տոնել։
Հիմա թիմերը դուրս կգան խաղադաշտ, առաջարկում եմ ծանոթանալ մեկնարկային կազմերին և սկսենք հյուրերից Արարատից դարպասապահ համար 88 Անդրեա Դրագոևիչ, պաշտպանությունում Ձախից համար 5 Վարդան Արզոյան, Աչից համար 6 Արգիշտի Պետրոսյան, կենտրոնում համար 25 Գորան Օբրադովիչ և համար 20 Ռաֆայել Սաֆարյան։ Կիսապաշտպանության կենտրոնում կգործեն համար 8 Յուրի Գարեգինյանը, համար 2 Ռուսլան Ավակյանը։ Կիսապաշտպանության եզրերում համար 7 Դավիթ Մինասյան, համար 19 Սարգիս Մեթոյան, ենթահարցակվողի գոտում համար 17 Գևոր Կոհանյան և հարցակման գծում համար 21 Անդրանիկ Քոչարյան, Արարատի գլխավոր մարշի պաշտոնակատարը Էդգար Թորոսյանն է։ Անդրադառնանք բանանցի մեկնարկային կազմին, դարպասում համար 22 Ստեփան Ղազարյան, պաշտպանությունում Աչից համար 18 Վահագն Այվազյան, Ձախից համար 23 Նարեկ Պետրոսյան, կենտրոնում համար 55 Մատվեյ Գուիգանով և համար 6 Բորիսլավ Յովանովիչ։ Կիսապաշտպանության կենտրոնում համար 8 Ռումյան Հովսեփյան, համար 90 Կվասի Սիբո, եզրերում կգործեն համար 11 Լեստեր Պելտիերը, համար 14 Կարեն Մելքոնյանը, համար 7 Արամ Բարեղամյան։ Կիսապաշտպանությունում կտեսնենք ընթացքում, թե ով ավելի առաջխաշված կգործի, Ռումյան Հովսեփյանը թե Արամ Բարեղամյանը, եւ միակ առաջխաշված արձակվող համար 25 Սանտոս դա Պայքսաո Ֆագներ, գլխավոր մարզիչ Արամ Ոսկանյան։ Ներկայացնեմ նաև մրցավարական անձնակազմին, խաղի գլխավոր մրցավարն է Գևորգ Եղոյանը, մրցավարի առաջին օգնական Վանիկ Սիմոնյան, մրցավարի երկրորդ օգնական Արթուր Գդլյան, չորրորդ պաշտոնյա Սարգիս Հովանեսյան։ Մրցավարի լրացուցիչ օգնականներն են Հենրիկ Նալբանդյանը և Աշոտ Ղալթախչյանը, տեսուչ Հակոբ Ներսիսյան։ Եվ այսպես թիմերը պատրաստվում են դուրս գալ խաղադաշտ, բանան ստադիոնում ինչպես միշտ ֆուտբոլային յուրաքանչյուր հանդիպում վերածվում է տոնախմբության։ Մեկնարկից առաջ նկատեցիք, ելույթ ունեցավ պարային համույթ, այստեղ նմանատիպ միջոցառումները միշտ կազմակերպվում են, ֆուտբոլասերները մինչ հանդիպման մեկնարկն էլ կարողանում են այդպիսով տրամադրվել խաղերին և ավելի մեծ հաճույքով հետևել հանդիպումների ընթացքին։ Բանանցը բացի մրցաշարային խնդիրներ լուծելուց, այսօր ևս մեկ մեծ շարժառիթ ունի հաղթանակ տոնելու, քանի որ Արարատը կարելի ասել վերջ դրեց բանանցի չեմպիոնական ամբիցիաներին։ նախորդ շրջանում Արամ Ոսկանյանի սաները շատ լավ ընթացք էին հավաքել, մեկը մեկի հետևից հաղթանակներ էին տոնում և լրջորեն հավակնում էին չեմպիոնությանը, սակայն այնուհետև սկսվեց մի անհաջող շրջան հենց Արարատի հետ հանդիպումից, երբ բանանցը պարտություն կրեց, դրան հաջորդեցին ևս մի քանի չստացված խաղեր, միավորների կորուստներ և այսօր բանանցը այլևս ոչ մի հնարավորություն չունի չեմպիոնության համար պայքարելու, առավելագույնը երկրորդ հորիզոնական։ Վերջին 5 հանդիպումներում ընդամենը 2 միավոր է վաստակել բանանցը և Արամ Ոսկանյանի համար ամենախնդրահարույցն այն է, որ այդ 5 խաղերից 4-ում թիմը հաշվի մեջ առջևում էր, բայց վերջնական արդյունքում չկարողացավ պահպանել հաղթական հաշիվը։ Տեսնենք այսօր ինչպես կստացվի։ Համենայն դեպս նախորդ շրջանի խաղում բանանցը հենց այստեղ կայացած մրցավեճում առաջին կեսից հետո առջևում էր 1-0 հաշվով, թվում էր, թե ամեն ինչ լավ է դասավորվում, հերթական հաղթանակ է լինելու, բայց ինչպես ամպրոպանամբ երկնքում, Արարատը երկրորդ կեսում կերպարանափոխված մտավ խաղադաշտ ու կամային հաղթանակ տոնեց 2-1 հաշվով։ Շատ քիչ ժամանակ մնաց հանդիպման մեկնարկին, Հայաստանի ոչ մի այլ ստադիոնում հանդիպման մեկնարկից առաջ այսպիսի տրամադրող երաժշտություն չի հնչում, ինչպես բանանցում, դա իհարկե օգնում է ինչպես ֆուտբոլասերներին, այնպես էլ հենց ֆուտբոլիստերին ավելի լավ տրամադրվել հանդիպմանը, ու պատահական չէ, որ միջին հաճախելիությամբ այս ստադիոնը գերազանցում է մյուս բոլորին Հայաստանի առաջնությունում։ Հետաքրքիր է, որ նախորդ 5-րդ շրջանի խաղում Արարատը հենց այստեղ անցկացրեց իր հանդիպումը որպես նոմինալ դաշտի տեր ու կարողացավ հաղթանակ տոնել այդ մրցավեճում։ Կենտրոնից բանացի ֆուտբոլիստները կսկսեն հանդիպումը,
Թվում է, թե այդքան էլ մեծ տարբերություն չկա, թե ներողություն Արարատի ֆուտբոլիստները ամեն դեպքում Գևոր Կոհանյանը գրավեց Սանտոսի դիրքը եւ հիմա կսկսի հանդիպումը, թվում է, թե այդքան էլ մեծ կարևորություն չկա դրանում, թե ով կսկսի հանդիպումը, բայց ասուլիստերից մեկում բանանցի գլխավոր մարզիչ Արամ Ոսկանյանը հետաքրքիր միտք արտահայտեց, որ այն թիմը, որը Խաղադաշտի կենտրոնից սկսում է հանդիպումը, ստանում է հոգեբանական առավելություն ու ավելի վստահ է գործում։ Տեսնենք այս անգամ դա կգործի թե ոչ, Գևոր Կոհանյան եւ հանդիպումը սկսված է։ Գորան Օբրադովիչ փոխանցում Ձախ Վարդան Արզոյան։ Գնա կրկին ստանում է Գևոր Կոհանյանը, կարելի է սպասել, որ Արարատը կգործի իր նախընտրելի խաղաոճով, հիմնականում հակագրողներով, իսկ բանանցը կփորձի դիրքային գրողներով զարգացնել գրողները, ավելի շատ վերահսկել գնդակը, դա հատուկ է բանանցին, հիմնականում հենց այդպես են խաղում։ Հիմա Ստեփան Ղազարյանը փորձեց Վահագն Նայվազյանին փոխացել գնդակը, բայց պաշտպանը չհասավ գնդակին։ Ռաֆայել Սաֆարյան խաղում է Յուրի Գարեգինյանի հետ, Արարատը իրոք վերջին շրջանում լավ մարզավիճակ է հավաքել, երևի բոլորի հիշողություններում թարմ է դեռ Շիրակի հետ ուղակի փայլուն հանդիպումը, առաջին կեսը ձախողված, թիմը 0-4 հաշվով էր պարտվում, բայց երկրորդ կեսում այլ Արարատ դուրս եկավ խաղադաշտ ու 4-4 հաշվով ավարտեց հանդիպումը հիանալի արված Վահագն Այվազյան եւ Անդրեա Դրագոևիչը կարողացավ տիրել գնդակին, Վահագն Այվազյանի հարվածների մասին պետք է որ տեղյակ լինեն Արարատի ֆուտբոլիստները, հեռահար հիանալի հարվածների է տիրապետում ու զգույշ լինեն, այլապես բանանցի պաշտպանը կարող է պատժել։ Ռումյան Հովսեփյանը վերադարձնում է գնդակը բանանցի մոտ, Բորիսլավ Յովանովիչ փոխանցում աջ, Վահագն Այվազյան, Կարեն Մելքոնյան, Արամ Ոսկանյանը գնալով ավելի ու ավելի շատ խաղաժամանակ է տրամադրում երիտասարդ ֆուտբոլիստին, ավելի շատ է վստահում ու պետք է ասել, որ բավական վստահ խաղ է ցուցադրում, ճիշտ է դեռ առաջադիմելու շատ տեղ ունի հիմնական կազմում ամրապնդվելու համար, բայց հիմա էլ վատ տպավորություն չի թողնում, այս փոխանցումը հասնում է ոչ թե Արարատի ֆուտբոլիստին, այլ Արամ Բարեղամյանին, Լեստեր Պելտիեր կարծես ձեռքով խաղաց, բայց մրցավարը շարունակում է, թույլ է տալիս, որ շարունակվի հանդիպումը, Սանտոս փոխանցում է Շկարեն Մելքոնյան, հարված է կատարում, բայց հասցրել էին արդեն փակել հարվածի ճանապարհը եւ գնդակը դուրս է անցնում դաշտի սահմաններից։ Նկատում ենք, որ Արամ Բարեղամյանը եւ Ռումյան Հովսեփյանը կենտրոնից անընդհատ միանում են հարձակմանը, ընդ որում հասցնում են նաեւ օգնել պաշտպանական գործողությունների ժամանակ Կվասի Սիբոին, Գևոր Կոհանյան, Անդրանիկ Քոչարյան հիմա փորձում է ինչ որ հրաշալի գոլի հեղինակ դառնալ, բայց շատ բարդ էր նման դիրքից, կատարողական վարպետությունն էլ չհերիքեց հարձակվողի։ Ստեփան Ղազարյան այսօր առաջին րոպեներից է անցկացնում հանդիպումը, այս մրցաշրջանի ընթացքում բանանցի հիմնական դարպասապահը համարվում էր Արամ Հայրապետյանը, այսօր նա բացակայում է որակազրկման պատճառով եւ պետք է նշել, որ իր կարիերայի երևի թե լավագույն մրցաշրջանը անցկացրեց Արամ Հայրապետյանը, նաեւ Հայաստանի ազգային հավաքականից հրավեր ստացավ եւ ընկերական հանդիպման մասնակցեց, ընդ որում գոլ բաց չթողեց այդ մրցավեճում։ Մատվեյ Գույգանով փոխանցում առաջ Կարեն Մելքոնյանին պայքարում է Վարդան Արզոյանի հետ, Արզոյանը կարողացավ Ռաֆայել Սաֆարյանի հետ համատեղ ուժերով չեզոք հասնել սպառնալիքը։ Բանացի հարձակման կենտրոնում այսօր գործում է Սանտոս դա Պայք Սաու Ֆագները, երիտասարդ բրազիլացի հարձակվող, ով նույնպես կարծես վաստակել է Արամ Ոսկանյանի վստահությունը, արդեն մի քանի խաղ անընդմեջ խաղադաշտը դուրս գալիս, մինչ այդ հիմնականում երկրորդ թիմի կազմում էր ելույթ ունենում եւ նախորդ տուրում գոլի հեղինակ դարձավ, Գանձասար Կապանի դարպասը գրավեց։ Այսօր բանանցի հայտացուցակից բացակայում են նաեւ Օգնեն Կրասիչը, Ալեքսանդր Ջոկովիչը, նաեւ Նորայր Գյոզալյանը եւ հարցակվողներից պայեստայների նստարանին միայն Հայկ Ոսկանյանն է հայտավորված, հիմա շատ վտանգավոր է Կարեն Մելքոնյան, ապաղեց եւ մրցակիցը թույլ չտվեց, որպեսզի
շարժվի առաջ, շատ են փորձում խաղի մեջ ներգրավել Կարեն Մելքոնյանին, անընդհատ այդ եզրից են զարգանում գրոհները, առայժմ ճիշտ է որևէ օգուտ չկա դրանից, Կարեն Մելքոնյան փոխանցում հետ եւ արդեն դիրքային գրոհի են անցնում բանանցի ֆուտբոլիստները։ Ճիշտ է խոսեցինք, որ Արարատը հիմնականում երկրորդ խաղակեսի ընթացքում է իրեն ցույց տալիս, լավ ֆուտբոլ ցուցադրում, բայց պետք է հիմա էլ շատ աչալուր ժինել, բանանցը ագրեսիվ է սկսել հանդիպումը, Լեստեր Պելտիեր թիկունքով է կանգնած դարպասին, շատ բարդ է հիմա, փոխանցում գնդակը հասնում է Ռումյան Հովսեփյանին, հարվածի պահը չգտավ եւ խանգարեցին, պարզապես թույլ չտվեցին հարված կատարել, թեև դեմքին կարծես հարված եղավ Ռումյանի։ Ամեն դեպքում մրցավարը թույլ է տալիս շարունակել հանդիպումը եւ գերազանց է խաղում Նարեկ Պետրոսյանը, Դավիթ Մինասյանին թույլ չտվեց առաջ ընթանալ։ Շիրակի այդ նախորդ խաղում հատկապես Դավիթ Մինասյանը, Յուրի Գարեգինյանը, Գևորգ Օհանյանը եւ Անդրանիկ Քոչարյանը շատ լավ հանդիպում անցկացրին, խփած 4 գոլերն էլ հենց նրանց անմիջական մասնակցությամբ կայացան։ Տեսնենք այսօր ինչ տպավորություն կթողնեն, կցանկանայի հատկապես առանձնացնել Գևորգ Օհանյանին, ով Արարատի գրողների հիմնական կազմակերպիչն է, բոլոր գրողները նրա մասնակցությամբ են ընթանում, ահա հիմա էլ ընդունել է գնդակը, անընդհատ նահանջում է, ստանում գնդակը, փորձում իր կրեատիվ գործողություններով սրել հանդիպման ընթացքը, եւս մեկ այդպիսի փորձ, այս անգամ լավ չհասկացան միմյանց նա ու Դավիթ Մինասյանը։ Արամ Բարեգամյան ձախ եզրը տեղափոխվել բանանցի փորձառու կիսապաշտպանը, Ռումյան Հովսեփյան, Բորիսլավ Յովանովիչ, Արարատի ֆուտբոլիստները հասցրին դիրքավորվել, հիմա փորձում են պրեսինգ կիրառել, Սարգիս Մեթոյանը փորձեց խանգարել Մատվեյ Գուիգանովին, գնդակը մնում է դաշտի տերերի մոտ, Գուիգանով։ Նշեմ, որ եթե փաստացի դիտարկենք, ապա Արարատը իր պատմության ընթացքում երբեք հյուրընկալվելիս չի հաղթել բանանցին, կամ պարտություն է կրել, կամ ոչ ոքի գրանցել, ճիշտ է, նախորդ շրջանի խաղում հենց այս ստադիոնում հաղթանակ տոնեց, բայց այդ ժամանակ փաստացի դաշտիտերը հենց Արարատն էր համարվում, Կարեն Մելքոնյան եւս մեկ անգամ նա հնարավորություն ունի, փոխածում Ռումյան Հովսեփյան եւ գոլ, Ռումյան Հովսեփյանը բացում է հանդիպման հաշիվը, Կարեն Մելքոնյանը վերջապես կարողացավ իր հնարավորությունը օգտագործել, օգնել Ռումյան Հովսեփյանին բացելու հաշիվը եւ հաղթական երաժշտությունը հնչում է բանան ստադիոնում։ Հետաքրքիր է, որ գրոհի եզրափակիչ հատվածում, երբ գնդակը Կարեն Մելքոնյանի մոտ էր, Արամ Ոսկանյանը բարկացավ, չէր հասկանում, թե ինչու է հապաղում, ինչու փոխանցում չի կատարում կենտրոն, եւ հենց այդ պահին եղավ փոխանցումը ու Ռումյան Հովսեփյանը գրավեց դարպասը։ Պաստորեն բանանցի մարշի ձայնը տեղ հասավ եւ օգնեց փաստորեն բանանցի ֆուտբոլիստին։ Ու հիմա էլ Արամ Ոսկանյանը ասում է ապրես Կարեն Մելքոնյանին։ Յուրի Գարեգինյան բանանցը կարողացավ բացել հաշիվը, սա արդեն սովորական սցենար է Արարատի համար, չեմ կարծում, թե նրանք խուճապի կմատնվեն կամ ինչ-որ խնդիրներ կլինի, նորմալ է նրանց համար, բազում անգամներ եղել լինելով պարտվողի դերում կարողացել են ոչ միայն ոչ ոքի կորզել, այլև առավելության հասնել։ Նարեկ Պետրոսյան, Արամ Բարեգամյան, հիմա բանանցը ավելի վստահ գործի անկասկած, խփած գոլից հետո տեսեք Ռումյան Հովսեփյանը հենց ինքն էլ ուղեց իր սխալը եւ թույլ չտվեց Գևորգ Օհանյանին կատարել փոխանցում։ Անկասկած շատ ուրشادիր են խաղալու Գևորգ Օհանյանի հետ, նա ճիշտ է շատ փոքրամարմին է, բայց ուղղը արագ է աշխատում, կարողանում է ճիշտ որոշումներ կայացնել, Լեստեր Պելտիեր հարհարված ոչ շատ բարձր ընթացավ։ Լեստերը փոփոխական հաջողություններով է ելույթ ունենում այս մրցաշրջանում, եղավ հատված, որ արդյունավետությունը շատ բարձր էր, կարողանում էր մեծ օգուտ տալ թիմին, բայց վերջին շրջանում ավելի շատ եզրից է գործում ու գոլի հեղինակ շատ չի դառնում, ավելի շատ փորձում է գոլային փոխանցումներով աչքի ընկնել Յուրի Գարեգինյան, փոխանցում աջ եզր եւ գնդակը դուրս է անցնում դաշտի սահմաններից։ Արգիշտի Պետրոսյանը վնասվածքից ապակյունվելուց հետո
կարողացավ վերադարձնել տեղը Արարատի մեկնարկային կազմում։ Հիմա եւս մեկ գրող կասեցնում են բանացի ֆուտբոլիստները, առայժմ Մանթերի են խաղում պաշտպանությունում։ Եվ պետք է նշել, որ Արարատը իր հիմնական շեշտը դրել է կենտրոնով գրողները զարգացնելու վրա։ Իսկ այդպիսի մարտավարությունը առայժմ օգուտ չի տալիս, բանանցի միանգամից 3 ֆուտբոլիստ կիսապաշտպանության կենտրոնում է կուտակվում Արարատի գրողների ժամանակ, ինչը բարդացնում է հյուրերի գործը՝ Արգիշտի Պետրոսյան, Անդրեա Դրագոևիչ։ Միակ ֆուտբոլիստը Ալաշկերտից վարձավճարով Արարատ տեղափոխվածներից, ով կարողացավ ամրապնդվել իսկապես մեծ օգուտ տալ թիմին, հենց դարպասապահ Դրագոևիչն է այն հանդիպումներում, որոնցում մեկնարկային կազմում էր, իրոք լավ տպավորություն թողեց։ Իսկ մյուս 2 ֆուտբոլիստները, բրազիլացիները, վաղուց այլևս խաղաժամանակ չեն ստանում թիմում, նույնիսկ հայտացուցակում չեն ընդգրկվում։ Ցանկանալի նաև ընդգծել, որ Արարատում դարպասապայի դիրքում իրոք շատ մեծ մրցակցություն կա։ Հիմա այդ մասին կխոսենք Անդրանիկ Քոչարյանն է ստացել գնդակը, Դավիթ Մինասյան վտանգավոր է եւ Ստեփան Ղազարյանը փրկեց իր թիմին։ Սուրանկյան տակ հարված կատարեց Դավիթ Մինասյանը, այդտեղից իհարկե շատ բարդ էր գրավել դարպասը, բայց ամեն դեպքում Ղազարյանը ճիշտ պահին դուրս եկավ դարպասից ու չեզոքացրեց սպառնալիքը։ Այո, Արարատում դարպասապանների առումով մեծ մրցակցություն կա։ Մի քանի հանդիպումներում թիմի դարպասը պաշտպանեցին նաև Արման Մելիքսեթյանը եւ Պողոս Այվազյանը, եւ իրոք նրանք նույնպես լավ տպավորություն թողեցին։ Պատահական չէ, որ նույն Արման Մելիքսեթյանը նախորդ տարի հրավեր ստացավ Հայաստանի ազգային հավաքականից, ճիշտ այնտեղ հանդիպում չանցկացրեց, բայց արդեն հրավեր ստանալ ինքնին շատ բանի մասին է խոսում։ Փոխանցում առաջ Ռաֆայել Սաֆարյանը աչալուրջը այստեղ Արարատը ակտիվացավ։ Կարծես այս անգամ չեմ պատրաստվում սպասել երկրորդ կեսին ու նոր ինչ-որ բան ձեռնարկել։ Ամեն անգամ չէ, որ այդ մարտավարությունը, այդպիսի խաղը արդյունք է տալու։ Լեստեր Պելտիեր, Արամ Բարեգամյան ավելի շատ ձախից է գործում Բարեգամյանը, եւ գրողների ժամանակ Լեստերը տեղափոխվում է կենտրոն Սանտոսի կողքին։ Այնպես է ստացվել, որ այսօր բանանցի հարձակման գծում հանդես եկող ֆուտբոլիստների անուններով ֆուտբոլային ակումբներ կան, եւ խնդրում եմ շփոթության մեջ չընկնել Սանտոս եւ Լեստեր, բայց նրանք ոչ թե հիմա ֆուտբոլային ակումբների տեսքով են մեզ մոտ, այլ ֆուտբոլիստների։ Դրագոևիչը գնդակը կմտցնի խաղի մեջ։ 13-րդ րոպեն է ընթանում, բանանցը առջևում է 1-0 հաշվով։ Առայժմ միակ գոլի հեղինակը Ռումյան Հովսեփյանն է Կարեն Մելքոնյանի փոխանցումից հետո։ Գնդակը կորցրեն, եւ հիմա Յուրի Գարեգինյանը լավ փոխանցում կատարեց Նարեկ Պետրոսյանը, կարողացավ չեզոքացնել սպառնալիքը։ Արդեն 4-րդ անգամ Արարատը վերջին րոպեների ընթացքում փորձեց հենց գրոյի աջ եզրով ընթանալ առաջ, բայց բոլոր փորձերն էլ գրեթե անհաջող եղան։ Միայն մեկ դեպքում Դավիթ Մինասյանը հարվածային դիրք դուրս եկավ, այնտեղ էլ Ստեփան Ղազարյանը վստահ խաղաց։ Կվասի Սիբո Գուիգանով, գրեթե բոլոր ֆուտբոլիստները կանգնած էր, հիմա պետք է վազել, պետք է փորձել ազատ դիրք դուրս գալ եւ փոխանցում ստանալ թիմակցից Նարեկ Պետրոսյան, Արամ Բարեգամյան, Լեստեր Պելտիեր լավ հնարավորություն ունի, այնտեղ Ռումյան Հովսեփյանն էր ազատ, Կվասի Սիբո աջեզրում հապաղեց, ինչքան կարելի էր, պետք է ավելի արագ գործել, թույլ չեն տա Արարատի ֆուտբոլիստները այդքան երկար մտածել։ Դավիթ Մինասյան եւ ամենաանմեղ իրավիճակում կորցրեց գնդակը, այնինչ կարելի է լավ հակագրող կազմակերպել Նարեկ Պետրոսյան, փոխանցում Յովանովիչին, Կվասի Սիբոն միանգամից նահանջում է փորձում փոխանցում ստանալ։ Հիմա պետք է առջևում ավելի ակտիվ լինել, ազատ տարածություններ դուրս գալ, չգտնելով տարբերակներ առջևում։ Պաշտպանները բանացի խաղարկում են գնդակը, Յովանովիչ ու նորից Ստեփան Ղազարյան։ Սիբոն հիմա կարող է ընդունել գնդակը, ոչ, որոշում է Գուիգանովին փոխանցել։ Եվ երկար փոխանցում, այստեղ Սանտոսը չկարողացավ ընդունել գնդակը։ Երկրորդ հարկում այդքան էլ
վտանգավոր չէ, նա ավելի շատ կարող է ազատ տարածություններ դուրս գալու ժամանակ իր արագությամբ առաջ անցնել մյուսներից ու հարվածներ կատարել, դա Սանտոսի ուժեղ կողմն է, Կարեն Մելքոնյան կորցրեց գնդակը, շատ են սխալները հասարակ իրավիճակներում, փոխանցումների ժամանակ խոտանը շատ է, Արամ Բարեգամյան միգուցե հեռահար հարված, ոչ, Լեստեր Պելտիեր նորից Բարեգամյան, թիկունքով էր կանգնած, հիմա Կվասի Սիբո եւ շատ վատ հարված է կատարում Կվասի Սիբոն նման դիրքից, երբ առջևում ազատ էր, կարելի էր նույնիսկ ընդունել գնդակը, ապա նոր հարվածել, Կվասի Սիբոն որոշեց այսպիսի հարված կատարել, որը շատ շեղ էր։ Փորձում են վերահսկել գնդակը հիմա Արարատի ֆուտբոլիստները։ Չնայած մրցաշարային խնդիր չեն լուծում, բայց վերջին հանդիպումներում իրոք իրենց խաղով տպավորեցին, տեսնենք այսօր ինչ կստացվի, Յուրի Գարեգինյան, Արարատի գլխավոր մարշի պաշտոնակատար Էդգար Թորոսյանը հրանգում է վերահսկել գնդակը, առջևում տարբերակներ գրեթե չկան, բանանցը բացառությամբ 1-2 ֆուտբոլիստի ամբողջ կազմով նահանջել է սեփական կիսադաշտ և կփորձի գնդակ խլելու դեպքում արագ հակագրող կազմակերպել Արամ Բարեգամյան և Յովանովիչի փոխանցումը շատ ուժեղ էր Նարեկ Պետրոսյանի համար, Գարեգինյան, Արգիշտի Պետրոսյան և փոխանցում է, իրոք տարբերակներ չկան գրեթե, հիմա պետք է ինչ-որ բան մտածել, միգուցե հեռահար հարվածներ փորձեն կատարել, քանի որ շատ խիտ են դասավորված դաշտի տերերը, Կարեն Մելքոնյան, Վահագն Այվազյան, միգուցե կարողանան խլել գնդակը, Սարգիս Մեթոյանը փորձեց, բայց չստացվեց և Վահագն Այվազյանի մոտ է մնում գնդակը։ Վահագն Այվազյանը կիրացնի եզրային նետումը և կարելի ասել խանգարեցին միմյանց, հիմա Լեսթերն ու Սանտոսը չէր նկատել թիմակիցը, որ մյուս ֆուտբոլիստը թիկունքում է գտնվում, փոխանցում առաջ հերթական անատամ գրոհը, պետք է ավելի լավ հաշվարկել, թե որտեղ են փոխանցում գնդակը, շատ փոխանցումներ շեղ են ընթանում կամ հասցեատիրոջը չեն հասնում, Արարատի գրողները հախուռն են և հարկավոր է ավելի կազմակերպված գործել, այնպես էլ չէ, որ ժամանակ չի մնացել և հապճեպ գործողությունների են անցել, ժամանակ կա, պետք է ավելի հանգիստ գործել և փորձել բանացի թույլ կողմերից օգտվել, Յովանովիչ փոխանցում էդ, կրկին Ստեփան Ղազարյան, այսօր շատ են խաղի մեջ ներգրավում բանանցի դարպասապային, միգուցե դա հատուկ մարտավարություն է Արամ Ոսկանյանի կողմից, Կարեն Մելքոնյան կարողացավ միջամտել պայքարին և խլել գնդակը ու կրկին Ստեփան Ղազարյան, բանանցի ավակի պարտականությունն է այսօր կատարում Ստեփան Ղազարյանը, մրցաշրջանի ընթացքում շատ հանդիպումներում, երբ Արամ Հայրապետյանն էր դարպասում, բանանցի ավակը այդ խաղերում Վահագն Այվազյանն էր համարվում, Նարեկ Պետրոսյան, Լեսթերը կարողացավ ազատ դիրք դուրս գալ ու ընդունել գնդակը, Ռումյան Հովսեփյանը փորձեց շարունակել գրոհը, բայց չստացվեց և գնդակի կորուստ Ռումյանը այս մրցաշրջանի ընթացքում բանանցի երևիտ է լավագույն ֆուտբոլիստներ, իրոք թիմի իսկական առաջատարը կիսապաշտպանությունում կարողանում էր համակարգել թիմի գործողությունները, նաև գոլեր խփել, գոլային փոխանցումներ կատարել, կարճ ասած ամենաօգտակար խաղացողն էր և նաև այս ընթացքում հասցրեց մի քանի հանդիպման մասնակցել Հայաստանի ազգային հավաքականի կազմում ու ամրապնդվել այնտեղ, սպասվում ենք, որ նաև առաջիկա ընկերական հանդիպումների համար նա կստանա հրավեր, Կվասի Սիբո, Լեսթեր Պելտիեր, Արամ Բարեգամյանը բացվում է ու ստանում գնդակը, նրան Օբրադովիչն է դիմավորում, կրկին Լեսթեր, ոչ,
Մնում է բանանցի ֆուտբոլիստերի մոտ գնդակը։ Սանտոս վերջապես փորձեց ակտիվանալ, այսօր շատ պասիվ է։ Սանտոսը, երբ գնդակ էլ ստանում է, արագորեն կորցնում է, կարծես խաղից ընդհանուր դուրս է մնացել։ Եվ Արարատի գրոհին ենք հետևում, Անդրանիկ Քոչարյանը հասկանալով, որ մնալով հարձակման կենտրոնում գնդակ գրեթե չի ստանա, ինքը նահանջեց եզր ու փորձեց գրոհ սկսել։ Յուրի Գարեգինյան, Անդրանիկ Քոչարյանը արդեն հասցրեց վերադառնալ կենտրոն, բայց փոխանցում չստացավ։ Վարդան Արզոյան, բոլոր ճանապարհները դեպի բանանցի դարպասը տանող փակ են։ Դավիթ Մինասյան և ում էր հասցեագրված այս փոխանցումը։ Շատ անկազմակերպ են առայժմ գործում։ Էդգար Թորոսյանը պետք է փորձի կարգավորել թիմի խաղը։ Յովանովիչ, այնպես չէ, որ բանանցի գրոհներն էլ շատ մեծ արագությամբ են ընթանում, ուղղակի կարողանում են ճիշտ ժամանակին բացվել, ընդունել գնդակը և նրանց գրոհները համատաբար ավելի վտանգավոր են և ավելի արագ են կարողանում զարգացնել։ Կլինի անկյունային, Կարեն Մելքոնյանը կիրացնի, չի շտապում, իրացնել անկյունայինը, ժամանակը աշխատում է բանանցի օգտին։ Նշեմ, որ հենց այսօր էլ կայանալու է բարձրագույն խմբի առաջնության մրցանակակիրների պարգևատրության արարողությունը Նայերի ստադիոնում Ալաշկերտ Գանձասար կապան հանդիպումից անմիջապես հետո, հավանաբար տեղյակ եք Շիրակի հետ կապված պատմությունը, թիմից հանվել է 12 միավոր և դա օգնել է մյուս թիմերին մեկ հորիզոնականով բարձրանալ, մասնավորապես բանանցին, որը այսօր վատագույն դեպքում կդառնա առաջնության բրոնզե մրցանակակիր, իսկ լավագույն դեպքում կարողանա բարձրանալ երկրորդ տեղ։ Բայց դրա համար հարկավոր է, որ Ալաշկերտը հաղթի Գանձասար կապանին, իսկ ինչպես տեղյակ եք, օրեր առաջ այդ նույն թիմերը մրցեցին Հայաստանի գավաթի խաղարկության եզրափակիչում և կապանյան թիմը հաղթեց 11 մետրանոց հարվածաշարի շնորհիվ։ Այնպես որ հոգեբանական առումով այդտեղ Գանձասարը որոշակի առավելություն կունենա։ Կվասի Սիբո կենտրոնում բավական ժամանակ ուներ մտածելու համար, թե ինչպես զարգացնի գրոհը։ Վերջապես Սանտոսը միացավ խաղանկերներին ու մասնակցում է գրոհին, փոխանցումը տուգանային հրապարակ դեպի դրության տեր անկասկած Անդրեա Դրագոևիչն է, իսկական հսկա է Անդրեա Դրագոևիչը, երբ նա տուգանային հրապարակում է, թվում է, թե բոլոր գնդակները պետք է նրա մոտ ընթանան, ու նա ամեն թեկուզ անհուսալի իրավիճակներում կփրկի իր թիմին։ Լեստեր Պելտիեր, Կվասի Սիբո, բանանցը մի քանի րոպե պաշտպանվելուց հետո հիմա վերջապես որոշեց ակտիվանալ ու գնալ երկրորդ գոլի հետևից։ Ամեն դեպքում դառը փորձը նրանց հուշում է չբավարարվել ձեռք բերածով, փորձել զարգացնել հաջողությունը, այլապես երկրորդ խաղակեսի Արարատը լրիվ այլ թիմ է և շատ ավելի սարսափելի տեսք ունի, քան այն Արարատը, որը հիմա է գործում։ Դա փաստերն են ցույց տալիս և ցանկանայինք տեսնել, թե այսօր էլ այսպես ասած կախարդական շարքը Արարատի կշարունակվի, թե ոչ։ Դավիթ Մինասյան, բանացի ֆուտբոլիստերը թեև հարևանությամբ էին կանգնած Արարատի խաղացողների, բայց որոշեցին պրեսինգ չկիրառել ու նահանջեցին զբաղեցնելու իրենց դիրքերը։ Հանդիպման տեմպը այդքան էլ բարձր չէ, կարելի է հասկանալ, ամեն դեպքում մրցաշրջանը մոտենում է ավարտին, վերջին տուրն է և հատկապես վերջին 1-2 ամսում թիմերը շատ հագեցած գրաֆիկով էին հանդես գալիս, գրեթե յուրաքանչյուր 3 օրը 1 հանդիպում ունեին անցկացնելու և այդ առումով ֆուտբոլիստերը գուցե չեն հասցրել ամբողջությամբ վերականգնվել։ Կվասի Սիբո, Մատվեյ Գուիգանով և Ռումյան Հովսեփյանը
Լավ դիրք դուրս գալով ընդունեց գնդակը, կվասիսի բո, Լեստերը այնտեղ ազատ է, ընդունում է գնդակը, ձախից կարելի է Բարեղամյանին ներգրավել գիրոհին, կատարեց փոխանցումը, կհասնի Բարեղամյանը, ոչ չկարողացավ հասնել, մի փոքր ավելի թույր էլ պետք կատարել փոխանցումը, այդ դեպքում գուցե սուր գրող կազմակերպեին Արգիշտի Պետրոսյան, Եվ կրկին Նարեկ Պետրոսյան ուղակի թույլ չի տալիս, որ այս եզրից գրողներ զարգանան, բոլոր փոխանցումները կարողանում է փակել ու անգործության մատնել Դավիթ Մինասյանին, Արամ Բարեղամյան, Լեստեր Պելտիե, շրջանցում է մրցակցին ու փոխանցումը աչքերքին, մի փոքր ուժեղ էր, Լեստերի մոտ փոխանցումները միշտ կարծես փոքրինչ ուժեղ են ստացվում, Վահագն Այվազյան լավ փոխանցում է, Լեստեր գոլ! Լեստեր Պելտիերին մի փոքր վատաբանեցինք, ասացինք, որ փոխանցումները ուժեղ են ստացվում և նա ահա այսպես է պատասխանում խփած գոլով 2-0։ Հիանալի էր կազմակերպած գրոհը և ահա տեսեք Լեստեր Պելտիերը պարում է ուրախանում, ունի դրա իրավունքը 2-0, բանանցի ֆուտբոլիստերին հաջողվեց կրկնապատկել հաշիվը և հիմա շատ ավելի ապահով առավելություն ունեն, շատ ավելի հանգիստ կգործեն։ Եվ հիմա ստադիոնում հայտարարվում է գոլի հեղինակի անունը ու բնականաբար ուրախություն, խինդ, բանանցի երկրպագունները երջանիկ են, թեև առաշտության վերջին հատվածը այդքան էլ լավ չանցկացրին, շատ միավորներ կորցրին, բայց հիմա կարևոր է հաղթանակով ավարտել մրցաշրջանը բարձր նոտայի վրա։ Ու Արարատը հիմա երևի թե իրեն շատ հարմարավ այդ վիճակում է, նրանք սիրում են առաջին կեսումը այսպես պարտվել, ու հիմա պատկերը նորից կրկնվեց 0-2։ Ամեն անգամ, երբ այսպիսի սցենարով հանդիպումներից հետո Արարատը կարողանում է փրկել իրավիճակը, Արարատի գլխավոր մարզչի պաշտոնակատար Էդգար Թորոսյանը նշում է, որ իրենց հաջողության գաղտնիքը ֆիզիկական լավ պատրաստականությունն է, բայց արդյոք ամեն անգամ դա կարող է օգնել, ամեն անգամ իրավիճակը կարողանան փրկել։ Նարեկ Պետրոսյան ևս մեկ անգամ լավ է խաղում այս ֆուտբոլիստը և Լեստեր Պելտիեր միգուցե հակագրող կարողանան կազմակերպել, սակայն այսքան դանդաղ, այսքան երկար մտածելուց հետո հակագրող ուղղակի չի կարող տեղի ունենալ, Արամ Բարեղամյանը լավ նկատեց Սանտոս Ֆագներին և Ռաֆայել Սաֆարյանը հեռացրեց գնդակը։ Եթե այսպես շահոնակվեց երկրորդ խաղակեսում, մի գուցե Արամ Ոսկանյանը Հայկ Ոսկանյանին խաղադաշ դուրս գալու հնարավորություն տա, ամեն դեպքում նե միակ հարցակվողը պահեստայինների նստարանին ու կարողանա մի գուցե ավելի ակտիվություն հաղորդել թիմի հարցակմանը, խաղես դուրս վիճակում էր Անդրանիկ Քոչարյանը, Քոչարյանն էլ վերջին շրջանում բարելավել էր արդյունավետությունը, մասնավորապես Շիրակի հետ խաղում դարձավ դուբլի հեղինակ, այսօր առաջին պասիվ է և նրա կողմից հարվածներ էլ չենք տեսել, եզրեն նետում կլինի Վարդան Արզոյան, Յուրի Գարեգինյան, 2-0, 29-րդ րոպեն է ընթանում հանդիպման, Արարատի համար հիմա կենսական նշանակություն ունի մինչև ընդմիջումը կարողանալ գոնը մեկ պատասխան գոլ խփել, Գևորգ Կոհանյանը ահա տեսեք ուր է հասել է մինչև պաշտպանություն և փորձում է այստեղից գրոս սկսել, հասկանալով, որ թիմակիցները չեն կարողանում առաջ ընթանալ, նա է նահանջել և Գևորգ Կոհանյանն էլ սխալ փոխանցում է կատարում, միգուցե որոշակի նյարդային գործողություններ են սկսվել հիմա հյուրերի ֆուտբոլիստների մոտ, պետք է կենտրոնանալ, ոչինչ դեռ կորած չէ, ամեն դեպքում եթե թիմը 0-4 հաշվից հետո կարողացել է ոչ ոքի կորզել, ապա 0-2-ը այդքան էլ սարսափելի հաշիվ չէ, Գևորգ Կոհանյան լավ շրջվեց հիմա Յուրի Գարեգինյան և ռիսկային փոխանցում էր շատ, Կարեն Մելքոնյանը պրեսինգ կիրառեց, չստացվեց խլել գնդակը, Վարդան Արզոյան
ու կրկին հետ։ Ամեն անգամ այսպիսի հետ փոխանցումներ, նույնիսկ Արարատի կրեատիվ ֆուտբոլիստները Գևոր Կոանյանն ու Յուրի Գարեգինյանը չեն կարողանում ինչ-որ բան կազմակերպել, իրոք հսկողության տակ են առել նրանց բանանցի ֆուտբոլիստները, մասնավորապես Գևոր Կոհանյանին ստվերի պես հետապնդում է, Կվասիսի բուն անընդհատ հետևում է նրա շարժումներին և թույլ չի տալիս իր խաղը խաղալ, իր ֆուտբոլը ցուցադրել։ Այսքանը մինչև այս մի քանի փոխանցումը ամեն ինչ լավ են անում, բայց շարունակություն է պետք այսպիսի փոխանցումներով, գոլ չի կարելի կազմակերպել, ուղղակի հնարավոր չէ։ Եվս մեկ անատամ գրող Գվասի Սիբո, Ռումյան Հովսեփյան և սխալ, Ռումյան Հովսեփյանի կողմից մի գուցե հիմա ինչ-որ բան ստացվի, փոխանցում Սարգիս Մեթոյանին, Անդրանիկ Քոչարյան, նորից Մեթոյան, հարվածի հնարավորություն են փնտրում և հեռահար հարված շեղեր Անդրանիկ Քոչարյանը գրեթե նույն դիրքից, Շիրակի հետ խաղում դարձավ գոլի հեղինակ, այս անգամ դիպուկությունը չհերիքեց։ Հաշվի մեջ լինելով պարտվողի դերում, հիմա Արարատի ֆուտբոլիստները ուզած թե չուզած իրենք են կամք թելադրողի դերում, այսինքն առաջին համարով են գործում, դա այդքան էլ հարմար չէ այս թիմին, Արարատի համար շատ ավելի նախընտրելի է գործել այնպիսի թիմերի դեմ, որոնք իրենք են փորձում կառուցողական ֆուտբոլ խաղալ, իսկ Արարատն էլ այդ դեպքում շեշտը դնում է հակագրողների վրա, հիմա այդպիսի իրավիճակ գրեթե չկա, Արարատը ստիպված է ինքը կառուցողական ֆուտբոլ ցուցադրել, բայց առաջին ոչինչ չի ստացվում, այնպես էլ չէ, որ Արարատը լուրջ ճնշում է գործադրել, բանանցն էլ դիմադրում է, փրկում է իրավիճակը, Արարատի կողմից շատ լուրջ ճնշում չկա, թիմի գրողները իրենց մեջ լուրջ վտանգ չեն պարունակում, ահա վերջապես ինչ-որ բան կարող է ստացվել, Մատվեյ Գուիգանովը կոշտ գործեց, բայց կարողացավ Չեզոք հասնել վտանգը, փոխանցում ձախ, Յուրի Գարեգինյան, այնտեղ Դավիթ Մինասյանն է սպասում փոխանցմանը, բայց այդ փոխանցմանը սպասում է նաև Ստեփան Ղազարյան ու կարողացավ տիրել գնդակին, եւ հիմա միգուցե հակագրող լինի Լեսթեր Պելտիեր, Բարեղամյանը ձախից է բացվում, կենտրոնում Սանտոսն է, ինչ որոշում է կայացնում Ռումյան Հովսեփյան եւ գերազանց է խաղում Վարդան Արզոյանը վերջին պահին մաքուր սահանքում եւ կարողացավ փրկել իրավիճակը, իսկ Յովանովիչը, ով իր մարմնի չափերով երևի 2-3 անգամ գերազանցում է Գևոր Կոհանյանին, չկարողացավ նրա դեմ լավ պայքար մղել ու խախտեց կանոնները։ Արարատին փոփոխություններ են պետք, միգուցե երկրորդ կեսում արդեն մեկնարկում Էդգար Թորոսյանը փորձի պահեստայինների նստարանին գտնվող մի քանի ֆուտբոլիստի դուրս բերել խաղադաշտ, հիմա նշեմ ովքեր են հայտավորված Արարատի կազմում, դարպասապահ Պողոս Այվազյանը, նաև Գոր Պողոսյանը, Սերգեյ Մկրտչյանը, Արմեն Դերցյանը, Գարեգին Կիրակոսյանը, Օրբելի Համբարձումյանը և Էնտոնի Տրայկոսկին, այս ֆուտբոլիստներից Գարեգին Կիրակոսյանը, նաև Օրբելի Համբարձումյանը կարող են ուժեղացնել հարձակման գիծը, Օրբելի Համբարձումյանը հատկապես նա կխաղա առանձնահատուկ շարժառիթով, քանի որ բանանցի նախկին ֆուտբոլիստը եւ կցանկանա ինչ-որ բան ապացուցել այդ թիմին։ Նշեմ, որ Գեղամ Թումբարյանը այսօր հայտավորված չէ հանդիպմանը, նա էլ կարելի ասել գաղտնի զենք էր դարձել Էդգար Թորոսյանի համար, գրեթե միշտ երկրորդ կեսում էր խաղադաշտ մտցնում, սակայն այսօր այդ հնարավորությունը չունի։ Լեսթեր Պելտիեր, այս ֆուտբոլիստը շատ է աշխատում խաղի ընթացքում, գրեթե անընդհատ փոխում է դիրքը, այդպիսով Արարատի ֆուտբոլիստները չեն հասցնում ընկալել, թե նա որտեղ է մնալու, որպեսզի փորձեն հետապնդել նրան, անընդհատ թե ձախ, թե կենտրոն, թե աջ, միգուցե Արամ Ոսկանյանից հանձնարարություն է ստացել լինելու, այսպես ասած, ազատ նկարչի դերում, այնտեղ, որտեղ կպահանջի իրավիճակը, կրկին լավ են պաշտպանվում բանացի ֆուտբոլիստերը և Արարատի կազմում կլինի փոփոխություն, Էնտոնի Տրայկոսկին դուրս կգա խաղադաշտ։ Այս մրցաշրջանում խաղաժամանակ այդքան շատ չի ստացել, բայց հիմա
այլ ելք չունի Արարատը, պետք է ինչ-որ բան փոխել։ Կիսապաշտպանությունում է ելույթ ունենում 11 համարի մարզաշապիկով։ Վարդան Արզոյան փոխանցում, Գևոր Կոանյան կարող է հարվածել, փոխանցում է Անդրանիկ Քոչարյանին, հեռահար հարված բարձր էր Սարգիս Մեթոյանի հարվածը։ Եվ փոփոխություն, տեսնենք ում փոխարեն է խաղադաշ դուրս գալու Էնտոնի Տրայկովսկին։ Միթե Արգիշտի Պետրոսյանի փոխարեն։ Այո, Արգիշտի Պետրոսյանի փոխարեն է խաղադաշ դուրս գալիս, ռիսկային որոշում ինչ խոս, քանի որ Էնտոնի Տրայկովսկին հարցակողական ոչ կիսապաշտպան, իսկ Արգիշտի Պետրոսյանը աջ պաշտպան, այդպիսով մի փոքր ռիսկային է, տեսնենք կարդարացվի այն թե ոչ։ Հիմա Յուրի Գարեգինյանը հանդես կգա աջ պաշտպանի դիրքում, Տրայկովսկին կգործի կիսապաշտպանությունում։ Իրոք չսպասեց Էդգար Թորոսյանը, քանի որ ոչինչ չէր ստացվում թիմի մոտ, անընդհատ սխալներ։ Ու հիմա տեսնենք ինչ կփոխի թիմի խաղում Տրայկովսկին։ Կվասի Սիբո, Ռումյանով Սեփյան, կենտրոնում միայնակ անարգել ընդունում է գնդակը Նարեկ Պետրոսյան, Արամ Բարեղամյան զաղթևում է Ռումյանով Սեփյան, կարողանում են վերահսկել գնդակը բանացի ֆուտբոլիստերը, դա հիմա շատ կարևոր է։ Վահագն Այվազյանը աջթևում, Կարեն Մելքոնյան ավելի ու ավելի վստահ խաղ է ցուցադրում, այս երիտասարդ ֆուտբոլիստը չեմ բացառում, որ բանանցից այսօր խաղալու հնարավորություն կստանա նաև երկրորդ թիմում հիմնականում ելույթ ունեցող Նարեկ Գրիգորյանը, ով նույնպես պահեստայինների նստարանին է հայտավորված։ Եզրային նետում Էնտոնի Տրայկովսկի, Սարգիս Մեթոյանի հետ խաղաց Ռուսլան Ավակյան, նորից Մեթոյան, այս հատվածը լավ են ասում Արարատի ֆուտբոլիստները, ոչինչ չկա ասելու, մի քանի փոխանցում լավ կատարում են, քանի դեռ չեն բախվում բանանց կոչվող պատնեշին, որը առայժմ հնարավոր չէ գերազանցել Արարատի համար իհարկե։ Փոխանցում առաջ Վահագն Այվազյան շատ լավ գործեց բանանցի պաշտպանը եւ հեռացրեց գնդակը։ Եզրային նետում կլինի, առաջին խաղակեսի ավարտին շատ ժամանակ չի մնացել, եթե կհիշեք Շիրակի հետ մրցավեճ, այն ժամանակ առաջին կեսում մոտավորապես 40-րդ րոպեի հատվածում Արարատը զիջում էր 0-4 հաշվով և նման անհավանական վերադարձ չէր լինի Արարատի կողմից, եթե Անդրանիկ Քոչարյանը մինչև այդ միջում չկարողանար կրճատել հաշվի տարբերությունը։ Հիմա այդպիսի մի գոլ պետք է, իսկ միջայդ դեռ պետք է պաշտպանվել։ Պելտիեր հիանալի փոխանցում էր, մի փոքր ուշացավ Սանտոսը, ուշացավ եւ Դրագոևիչը պարզեց իր երկար ձեռքերն ու տիրեց գնդակին։ Բանանցը այսպես կարող է պատժել հակագրոններով, եթե Արարատը մոռանա պաշտպանվելու մասին և ամբողջ ուժերով նետվի առաջ, ապա պատասխանը կարող է շատ ցավոտ լինել հյուրերի համար։ Կան բանանցու ֆուտբոլիստներ, ովքեր կարող են իրենց արագացումների հաշվին լավ հակագրոններ կազմակերպել, նույն Լեսթերը, Սանտոսը, Ռումյանով Սեփյանը, Նարեկ Պետրոսյան, Արամ Բարեղամյան, չանցավ այս փոխանցումը և շատ ավելի ճիշտ որոշում կայացրեց խաղաց հետ, քանի որ առջևում հարմար տարբերակներ չկային։ Ամեն դեպքում հիմա կարևոր է ապահով գործել, քանի որ Արարատը ճիշտ է դիրքային գրոհների ժամանակ այդքան վտանգավոր չէ, սակայն հակագրոհների դեպքում պատկերն այլ է, այս թիմը ունակ է հակագրողների օգնությամբ գոլ էր խփել Բորիսլավ Յովանովիչ ու հերթական անգամ Ստեփան Ղազարյան։ Վահագն Այվազյանին էր երևի թե հասցեագրված այս փոխանցումը, սակայն շատ ուժեղ էր։ Տեսնենք առաջին խաղակեսի ավարտինքի ժամանակ մնաց Արարատը պետք է փորձի ակտիվանալ, հիմա Դավիթ Մինասյանն է ազատ դիրք դուրս եկել, անմիջապես Նարեկ Պետրոսյանը հասցրեց փակել նրան և փոխանցում չհետևեց այդ ուղղությամբ Ռաֆայել Սաֆարյան,
Հիմա դիտարկելով բանանցի պաշտպանության դիրքը եւ Արարատի հարձակվողների դիրքը, շատ դժվար է պատկերացնել ինչպես են ճեղքելու այս պաշտպանությունը, գրեթե բոլորը կանգնած են, տեղաշարժ գրեթե չկա եւ այսպես շատ բարդ է, իհարկե գրեթե անհնար է անցնել պաշտպանությունը։ Ահա հիմա ինչ որ ակտիվություն նկատվեց Անդրանիկ Քոչարյան, Ռուսլան Ավաքյան, Գևոր Կոհանյան, լավ էր մտածել եւ չասավ գնդակը Սարգիս Մեթոյանին։ Գևոր Կոհանյանը կարողանում է իր փոխանցումները ճիշտ կատարել, այդ սրող փոխանցումները մնում է, որ թիմակիցները ճիշտ պահին արձագանքեն, չուշանան եւ ամենակարևորը պատրաստ լինեն այդ փոխանցումներին։ Տպավորություն կա, որ նրանք պատրաստ չեն, քանի որ անընդհատ 1-2 վարկյան ուշանում են։ Նշեմ, որ զուգահեռաբար ընթացող խաղում ամեն ինչ այնպես չէ, ինչպիսին ցանկանային բանացի ֆուտբոլիստներն ու երկրպագուները, քանի որ ներողություն, Ալաշկերտն է բացել հանդիպման հաշիվը, ընդհակառակը նրանք կարող են գոլ լինել այսպիսի ընթացքից 1-0 եւ գոլի հեղինակ է դարձել Արտակ Դաշյանը, այնպես որ այսպիսի հաշիվների պարագայում բանանցը առաջնությունը կավարտի փող չեմպիոնի կարգավիճակում։ Լեստեր Պելտիեր Տրայկովսկին դիմավորեց, Տրայկովսկին առայժմ ոչ մի էական փոփոխություն չի բերել Արարատի գործողություններում, նույն պատկերին ենք հետևում։ Նարեկ Պետրոսյան, Կվասի Սիբո, Ռումյան Հովսեփյանը փորձեց հարվածել, բայց Ռաֆայել Սաֆարյանը փակեց փոխանցման ճանապարհը։ Սարգիս Մեթոյանը խլեց եւ լավ հնարավորություն հակագրոյի համար, Սիբոն հասավ, Սիբոն թույլ չտվեց զարգացնել այս հակագրոհը, Սիբոն իրոք մեծ ուժ է բանանցի համար այս մրցաշրջանի գրեթե բոլոր խաղերում, լավ տպավորություն թողեց, հատկապես երբ կողքին Ռումյան Հովսեփյանն էր, միասին լավ դուետ էին կազմել հենակետային գոտում Նարեկ Պետրոսյան, Արամ Բարեգամյան, սպասեց Նարեկ Պետրոսյանի առաջ խաղացմանը, բայց ի վերջո սխալ փոխանցում կատարեց Յուրի Գարեգինյան, Ռաֆայել Սաֆարյան, այստեղ Գևոր Կոհանյանն էր ազատ, բայց չնկատեցին թիմակիցները։ Կհասնի Անդրանիկ Քոչարյանը, կհասնի եւ թիկունքից օգնություն է հիմա պետք, Գևոր Կոհանյանը կենտրոնում է, ստացավ գնդակը եւ Տրայկոսին կարող է հարվածել հիմա, բայց ոչ այսպես, գնդակը հայտնվեց բանանցի ստադիոնի հարևանությամբ գտնվող փոքրիկ խաղադաշտի դարպասում, բայց դա գոլ չբերեց Արարատին։ Ստեփան Ղազարյան, բանանցի համար շատ ձեռնտու այսպիսի հաշվի պայմաններում գնալ ընդմիշման, բայց եւս մեկ անգամ կցանկանայի ընդգծել, որ այս հանդիպման արդյունքը առայժմ որոշված չէ, քանի որ Արարատը երկրորդ կեսում լրիվ այլ թիմ է դառնում, տեսնենք այսօր այդպես կլինի թե ոչ։ Ռումյան Հովսեփյան, Յովանովիչ, շատ ապահով եւ զգույշ են գործում դաշտի տերերը, երբ ռիսկի գործոն կա, նախընտրում են ոչ թե առաջ փոխանցել կորցնել գնդակը, այլ խաղալ ետ, քանի որ Արարատը իրոք հակագրողների ժամանակ շատ ավելի վտանգավոր է։ Յովանովիչ, Լեստեր Պելտիեր ձախից կային տարբերակներ, բայց չհասցրեց մշակել գնդակը ու արագորեն խլեցին նրանից, Սանտոսը ներգրավեց պայքարին ու հիմա եւս մեկ հակագրող կարող է զարգանալ, Լեստեր, մնացել էր Ռաֆայել Սաֆարյանի արգելքը հաղթարել ու ազատ դիրք էին դուրս գալու, բայց չստացվեց, Դավիթ Մինասյան, հիմա բաց ֆուտբոլ սկսեց ընթանալ այս վերջին րոպեների ընթացքում, Նարեկ Պետրոսյան չկարողացավ հեռացնել գնդակը, Տրայկովսկի փոխանցում Քոչարյանին հարված եւ Ստեփան Ղազարյան, կարծես նման էր Շիրակի հետ հանդիպման իրավիճակին, երբ Անդրանիկ Քոչարյան առաջին կեսի վերջնամասում կրճատեց հաշվի տարբերությունը, սակայն հիմա այդպես շեղավ, լավ փոխանցում էր Կարել Մելքոնյան, Սանտոս եւ դարպասածող Անդրեա Դրագոևիչին օգնության հասավ դարպասապայի լավագույն ընկերը, դարպասածողը, եթե գնդակը հայտնվեր դարպասում,
Արարատի համար շատ բարդ կլիներ, թեև գիտենք, որ Արարատը այսպիսի հաշիվներից չէ, որ փրկել է խաղը, բայց պապն ամեն անգամ փլավ չի ուտում, այնպես որ չպետք է հույսը դնել երկրորդ խաղակեսի վրա։ Կլինի անկյունային, Նարեկ Պետրոսյանն է գնդակի մոտ։ Բացառությամբ 3 պաշտպանների, մնացած բոլորը տուգանեն հրապարակում են կամ դրա մատույցներում, եւս մեկ հարված, այս անգամ շատ շեղ ստացվեց հարվածը։ Հիմնական ժամանակը մոտեցավ ավարտին, առաջին խաղակեսը ավարտվում է, անձրևը սկսվում է եւ սա լրացուցիչ դժվարություններ կարող է ստեղծել հատկապես դարպասապանների համար։ Խոտածածկի առումով չեմ կասկածում, որ խնդիրներ չեն լինի, քանի որ Բանանցի ստադիոնի խոտածածկը ուղղակի իդեալական վիճակում է եւ նույնիսկ երևի թե փոթորկի դեպքում ոչինչ չի պատահի, խոտածածկի որակը չի ընկնի։ Էնտոնի Տրայկովսկի Արարատի վերջին փորձերը հիմա կլինեն մինչեւ այդ միջում կրճատելու հաշվի տարբերությունը։ Սարգիս Մեթոյան լավ հնարավորություն է, շատ մեծ դժվարությամբ ընդունեց գնդակը, Ստեփան Ղազարյանն էլ հասցրեց խանգարել Մեթոյանին ու հիմա կլինի ազատ հարված Ստեփան Ղազարյանը, ոչ չի էլ հասցնի վերսկսել հանդիպումը, առաջին խաղակեսը ավարտված է, Բանանցը 2-0 հաշվով հաղթում է Արարատին, բայց մնացեք մեզ հետ, երկրորդ խաղակեսում միգուցե եւս մեկ հրաշք տեսնենք Արարատի կատարմամբ։ Կհանդիպենք երկրորդ խաղակեսում։
Հարգելի ֆուտբոլասերներ, վերադառնում ենք Բանանց մարզահամալիր, որտեղ քիչ անց կմեկնարկի Հայաստանի բարձրագույն խմբի 2017-18 թվականների առաջնության վերջին 30-րդ տուրի Բանանց Արարատ հանդիպման երկրորդ խաղակեսը։ Առաջինից հետո դաշտի տերերը առջևում են 2-0 հաշվով, գոլերի հեղինակ են դարձել Ռումյան Հովսեփյանը և Լեստեր Պելտիերը, ու հիմա կհետևենք երկրորդ 45 րոպեի ընթացքին։ Առաջինում չի կարելի ասել, որ Բանանցը շատ մեծ առավելություն ուներ, սակայն կարողացավ իր ստեղծած գոլային պահերից երկուսը գոլի վերածել, իսկ Արարատի մոտ ոչինչ չէր ստացվում, պաշտպանությունում հուսալի չէին, հարձակման գծում էլ կարծողական գործողություններ գրեթե չկային, հարձակման գծում պասիվություն էր տիրում։ Տեսնենք, դեռ առաջին խաղակեսում թիմի կազմում փոփոխություն եղավ, հիմա հիշեցնեմ մեկնարկային կազմերը. Արարատ դարպասապահ համար 88 Անդրեա Դրագոևիչ, համար 5 Վարդան Արզոյան, համար 25 Գորան Օբրադովիչ, համար 20 Ռաֆայել Սաֆարյան, համար 6 Արգիշտի Պետրոսյան, նրա փոխարեն խաղադաշտ մտավ համար 11 Կենտոնի Տրայկոսկին, համար 8 Յուրի Գարեգինյան, համար 2 Ռուսլան Ավաքյան, համար 7 Դավիթ Մինասյան, համար 19 Սարգիս Մեթոյան, համար 17 Գևոր Կոհանյան և համար 21 Անդրանիկ Քոչարյան, գլխավոր մարզչի պաշտոնակատար Էդգար Թորոսյան, Բանանց դարպասապահ համար 22 Ստեփան Ղազարյան, համար 55 Մատվեյ Գույգանով, համար 6 Բորիսլավ Յովանովիչ, համար 18 Վահագն Այվազյան, համար 23 Նարեկ Պետրոսյան, համար 8 Ռումյան Հովսեփյան, համար 90 Կվասի Սիբո, համար 14 Կարեն Մելքոնյան, համար 11 Լեստեր Պելտիեր, համար 7 Արամ Բարեգամյան և համար 25 Սանտոս Դապայքսաո Ֆագներ, գլխավոր մարզիչ Արամ Ոսկանյան։ Այդ պիչումից հետո փոփոխություններ չեղան թիմերի կազմերում և հիմա այս ֆուտբոլիստներն էլ շարունակում են հանդիպումը, Կվասի Սիբոն է գնդակով, կարծես թե նույն պատկերն ենք տեսնում, ինչ առաջին խաղակեսում էր, Բանանցն է հիմնականում կամք թելադրողի դերում, Վահագն Այվազյանն արջ եզրում ստացել գնդակը, փոխանցում տոգանային հրապարակ Անդրեա Դրագոևիչը կարողացավ տիրել գնդակին։ Հիմա սպասում ենք ակտիվություն Արարատից, եթե ստացվի այս մեկնարկային մի քանի րոպե ընթացքում կրճատել հաշվի տարբերությունը, ապա խաղը փրկելու հնարավորությունները շատ ավելի մեծ կլինեն, բայց չմոռանանք, որ Բանանց այսօր շատ ավելի մեծ շարժառիթով է գործում, քանի որ մրցաշարային խնդիր է լուծում, եթե այսօր հաղթեց Արարատին, զուգահեռաբար ընթացող խաղում էլ Ալաշկերտը առավելության հասավ Գանձասար կապանի նկատմամբ, իսկ հիմա այդպես է 1-0 հաշվով գործող չեմպիոնը առջևում է, ապա Բանանցը կհրճակվի երկրի փող չեմպիոն, իսկ Արարատի դեպքում մրցաշարային խնդիրներից խոսելը գրեթե անիմաստ է, թիմը ամրապնդվել է կարելի ասել վերջին տեղում ու խաղում է զուտ հեղինակության համար։ Անձրև տեղաց մոտ 1-2 րոպե առաջին խաղակեսի վերջն եմ ասում, բայց հիմա այդ առումով խնդիր չկա, դադարել է և թիմերը շատ ավելի հարմարավետ պայմաններում է շարունակում հանդիպումը, Գևոր Կոհանյանն է գնդակի մոտ և կիրացնի տուգանայինը, կենտրոնական պաշտպանները միացել են գրոյին, մասնավորապես Գորան Օբրադովիչը կարող է լավ հարվածներ կատարել, փոխանցում Ստեփան Ղազարյանը վստահ է գործում, կարողանում է հեռացնել գնդակը, Ռաֆայել Սաֆարյան, Անձրևի անունը տվեցինք, վերադարձավ Անձրևը, Ռաֆայել Սաֆարյան, Արարատի գործողություններում առաջին կեսում սրություն գրեթե չկար, գրոհի սկզբնական հատվածում կարողանում էին մի քանի լավ փոխանցում կատարել, գնդակը հասնում էր խաղադաշտի կենտրոն և այդտեղ ամեն ինչ ավարտվում էր, Գևոր Կոհանյան, այս ֆուտբոլիստից շատ բան է կախված, շարժում է առաջ, հիմա Կարեն Մելքոնյանն է նրան հետապնդում, բայց Օհանյանը նորից ընթանում է առաջ և վերջին փոխանցումը չստացվեց, Վահագն Այվազյանը կարողացավ ճիշտ պահին խաթարել մրցակցի առաջ խաղացումը։
Փոխանցումը առաջ ուժեղ էր Ստեփան Ղազարյանը։ Փորձեց Վահագն Այվազյանին հասցակրել գնդակը, չստացվեց։ Վարդան Արզոյան, Գևոր Կոհանյան Գույգանովը դիմավորեց եւ Ռումյան Հովսեփյանը հեռացնում է գնդակը։ Լեստեր Պելտիեր փորձեց Արագորեն աստել հակագրոհի, սակայն Արարատը թույլ չտվեց։ Լեստերը առաջին կեսում շատ ակտիվ էր, գրոհները հիմնականում հենց դրա միջոցով էին զարգանում։ Փոխանցում աչք Կարեն Մելքոնյան, կար կանոնների խախտում։ Մինչ դա Լեստեր Պելտիերի նկատմամբ, եթե նախորդ դեպքերում, այն հանդիպումներում, երբ Արարատը կարողացավ հերոսական ջանքերի շնորհիվ ոչ ոքի կորզել կամ հաղթանակ տանել, ինչ որ նշույլներ զգացվում էին, որ այդպես կարող է լինել, ապա հիմա իրոք դժվար է հավատալը, թիմի մոտ ոչինչ չի ստացվում, առջևում ճիշտ է ջանում են ինչ որ բան կազմակերպել, թե Գևոր Կահանյանը, թե Անդրանիկ Քոչարյանը, թե Սարգիս Մեթոյանը, սակայն որևէ արդյունք, որևէ վտանգավոր պահ դժվար է հիշել բանանցի դարպասին։ Ընդ որում, երբ նայում ենք պահեստայինների նստարանին, այնտեղ էլ բավական բարդ է նշել խաղացողների, որոնց դուրս գալով ինչ որ բան կարող է փոխվել Արարատի խաղում, միայն երևի առանձնացնենք Օրբելի Համբարձումյանին։ Փոխանցում առաջ, ոչ, այստեղ Ստեփան Ղազարյանը դրության տերն է, անձրևը սաստկանում է եւ հիմա դարպասապահների համար առաջին հերթին շատ բարդ է լինելու հեռահար հարվածներ ֆուտբոլիստները կփորձեն կատարել, այդպիսով լուրջ բարդություններ առաջացնելով դարպասապահների համար։ Տեսնենք Էնտոնի Տրայկովսկի փոխանցում աչք Դավիթ Մինասյան, Գևոր Կոհանյանը փորձեց ստանալ գնդակը, չստացվեց։ Ռումյան Հովսեփյան, Վահագն Այվազյան, այսօր համեմատելով բանանցի ելույթը նախորդ խաղերի հետ, հատկապես պաշտպանության ժամանակ որակական մեծ տարբերություն է զգացվում։ Նախորդ խաղերում, երբ բանանցը առջևում էր աչալրջության առումով, որոշակի խնդիրներ կային, այսօր շատ ավելի զգոն են, թույլ չեն տալիս Արարատին նույնիսկ մոտենալ սեփական տուգանային հրապարակին։ Ընդ որում պաշտպանությունը սկսվում է հարձակվող Լեսթերից, նաև Սանտոսից, ովքեր դեռ մրցակցի կիսադաշտում պրեսինգ են կիրառում ու գցում մրցակցի գրոհի տեմպը։ Դավիթ Մինասյան եւ անհաշվե նկատ փոխանցում էր, հիմա կարող է պատժել բանանցը։ Ռումյան Հովսեփյան, Սանտոս հարված եւ նորից շեղեր։ Սանտոսը առաջին կեսում է լիանալի պահ ուներ վերջնամասում, երբ գնդակը դիպավ դարպասած զողին, հիմա էլ կորցնում է իրական գոլային պահը։ Մենք բազմիցս համոզվել ենք ֆուտբոլային հանդիպումների ժամանակ, որ ֆուտբոլում չգրված օրենքները գործում են, մասնավորապես չսխփում դու խփում են քեզ, եւ Արարատը միգուցե հիմա կարողանա իրականություն դարձնել այդ չգրված օրենքը։ Պետք է օգտվել գոլային պահերից։ Բանանցը ճիշտ է դեռ պահպանում է 2-0 հաշիվը, սակայն ինչ իմանաս Արարատը միգուցե կարողանա կրճատել հաշվի տարբերությունը, այդ դեպքում խաղի լարվածությունը էականորեն կմեծանա։ Փոփոխություն է պատրաստվում Արարատի կազմում, Գարեգին Կիրակոսյանը դուրս կգա խաղադաշտ։ Տեսնենք թե ում փոխարեն Ռաֆայել Սաֆարյանի փոխարեն դուրս կգա խաղադաշտ։ Եվ սա էլ ռիսկային որոշում է Էդգար Թորոսյանի կողմից, Ռաֆայել Սաֆարյանը գործում էր պաշտպանության կենտրոնում, իսկ Գարեգին Կիրակոսյանը շատ ավելի մոտ է խաղալու հարձակման գծին։ Չմոռանանք, որ առաջին կեսում էլ Արգիշտի Պետրոսյանն էր հեռացել խաղադաշտից, այնպես որ հիմա Արարատը լրջորեն ավելի մեծ ուշադրություն է դարձնելու հարձակմանը։ Նկատում ենք, որ Վարդան Արզոյանը հիմա ավելի մոտ է խաղալու պաշտպանության կենտրոնին, Գարեգին Կիրակոսյանն էլ կփորձի ձախ եզրով գրոհներին միանալու այդ մեկտեղ պաշտպանությանն էլ օգնել։ Ընկել է Լեստեր Պելտիերը, բայց թիմերը չեն էլ պատրաստվում ընդհատել խաղը, հեռացնել գնդակը, ի վերջո դա անում է մրցավարը։ Տեսնենք լուրջ է արդյոք վնասվածքը, թե ոչ։
Լեսթերի խաղադաշտից հեռանալը կարող է մեծ կորուստ լինել բանանցի համար։ Թիմի առաջատարներից մեկն է հանդիսանում, ու այսօր էլ դա ապացուցեց։ Ամեն դեպքում նշեմ, թե ովքեր են հայտավորված բանանցի պահեստայինների նստարանին. դարպասապահ Հենրի Ավակյան, Գևոր Քովանիսյան, Հայկ Ոսկանյան, Հակոբ Հակոբյան, Արթուր Ավակյան, Ալեքսանդր Օգանիսյան և Նարեկ Գրիգորյան։ Չեմ կարծում, թե այսպիսի իրավիճակում Մարան Ոսկանյանը կնախընտրի խաղադաշ դուրս բերել երիտասարդ Նարեկ Գրիգորյանին, շատ ավելի հավանական է, որ օրինակ Հայկ Ոսկանյանը կհայտնվի խաղադաշտում կամ Հակոբ Հակոբյանը, բայց Լեսթերի հետ կարծես ամեն ինչ կարգին է, նա կշարունակի հանդիպումը այս բարդ իրավիճակում, թիմին ծանր կացության մեջ չի դնի։ Առավել ևս, որ դեռ առաջին կեսում նշեցի, բանանցը կորուստներ ունի հարձակման գծում, այսօր բացակայում են Օգնեն Կրասիչը, Ալեքսանդր Ջոկովիչը, Նորայր Գյոզալյանը, Վագն Այվազյան։ Կուիգանով Լեսթերը անմիջապես ներգրավում է պայքարին, նույնիսկ մեկ վարկյան չի հանգստանում այս խաղացողը, ամբողջ դաշտով փորձում է թե մասնակցել պաշտպանությանը, թե գրոհներ կազմակերպել։ Նարեկ Պետրոսյան վստահ է խաղում, հեռացնում է գնդակը, ևս մեկ թափ գրոհի Յուրի Գարեգինյան։ Լավ փոխանցում էր Դավիթ Մինասյան, Յովանովիչը վերջին պահին պարզեց ոտքը և հեռացրեց գնդակը, կարծես թեթև վնասվածք հասցրեց ստանալ։ Ամեն դեպքում ևս մեկ անգամ նշենք, այսօր բանանցը գրեթե անթերի է պաշտպանվում։ Գևոր Կոհանյան ևս մեկ փորձ, փոխանցում Ստեփան Ղազարյանը, ճիշտ ժամանակին դուրս եկավ, հեռացրեց գնդակը, իսկ այս հարվածը Ռուսլան Ավակյանի կողմից նպատակին չհասավ, շատ շեղեր։ Այսօր այս փորձերը ոչնչով չեն ավարտվում։ Ամենայն հավանականությամբ Արարատի ֆուտբոլիստը հաշվի առավ այն փաստը, որ անձրև է տեղում ու հեռահար հարվածը կարող է խնդիր լինել Ստեփան Ղազարյանի համար, սակայն ոչ այդպիսի հարվածը, իհարկե։ Մատվեի Գուիգանով Արարատը փորձում է պրեսինգի դիմել, 4 ֆուտբոլիստ գտնվում է Տուգանային հրապարակի մոտակայքում, սակայն բանանցի ֆուտբոլիստները կարողանում են հաղթահարել այս պատնեշը։ Արամ Բարեղամյան տարբերակներ ունի, Արամ Բարեղամյանը փոխանցում է Ռումյան Հովսեփյանին, Կվասի Սիբո, Վահագն Այվազյան վերջին պահին անհաջող անդրադարձ եղավ Խոտած ասկից և Վահագն Այվազյանը չկարողացավ ընդունել գնդակը։ Կանոնների խախտում հանդիպման 58-րդ րոպեն է ընթանում, նախորդ շրջանի խաղում, երբ այս թիմերը նույն ստադիոնում հենց այստեղ հանդիպեցին, այս ժամանակահատվածում բանանցը առջևում էր 1-0 հաշվով, սակայն վերջնական արդյունքում Արարատը կարողացավ հաղթել 2-1 հաշվով, այնպես որ չենք ցանկանում ժամանակից առաջ ընկնել, Արարատի դեպքում ամեն ինչ հնարավոր է, նույնիսկ երբ խաղի ավարտին հաշված րոպեներ կմնան, չենք շտապի նշել, որ բանանցը այսօր հաղթանակ է տոնելու։ Նարեկ Պետրոսյան, Արամ Բարեղամյան չի ստացվում զարգացնել գրոհը և Արարատը կարող է անցնել իր սիրելի գործին, այսինքն հակագրոհելուն, բայց չի ստացվում, Արարատի զենքը, հակագրոհները այսօր չեն աշխատում պարզապես, մրցակիցը թույլ չի տալիս։ Իզուր չեն ասում, որ մրցակիցը, թիմը խաղում է այնքան, ինչքան թույլ է տալիս մրցակիցը, իսկ այսօր Արարատի դեպքում բանանցը ոչինչ թույլ չի տալիս, շատ աչալուրջ են։ Արամ Ոսկանյանը իրոք զգացում է, որ հրահանգավորել է թիմին ուշադրությունը չկորցնել և ոչ մի ակնթարթում, հիմա շատ գեղեցիկ փոխանցում կատարեց Սանտոսը, ամեն դեպքում խաղային ցանկացած իրավիճակում բրազիլացին մնում է բրազիլացի և փորձում է գեղեցիկ խաղով աչքի ընկնել, այլ հարց է, թե դա որքանով է արդյունավետ թիմի համար։ Ամենայն դեպս Արամ Ոսկանյանը նյարդայնացավ այդ դրվագում, քանի որ Սանտոսը կարող էր ավելի հուսալի խաղալ ու ավելի պարզ։ Եզրային նետում կլինի, Վահագն Այվազյանը հանգիստ քայլելով մոտենում է գնդակին, Լեսթեր Պելտիեր,
Սանտոս եւ հերթական անգամ Սանտոսի մոտ այս կարուցողական գործողությունները հիմնականում չեն ստացվում։ Եղավ մի հատված առաջին կեսում, որ շատ ավելի լավ սկսեց համագործակցել թիմակիցների հետ, սակայն հիմա խնդիրներ կան։ Կարեն Մելքոնյանի փոխանցումը չանցավ եւ կանոնների խախտում։ Արամ Ոսկանյանը հրահանգում է իր ֆուտբոլիստերին այդպիսի իրավիճակներում գործել ավելի պարզ, հասարակ, չփորձել ինչ-որ տեխնիկական բարդ հնարքներ կատարել կամ բարդ փոխանցումներ, որպեսզի գնդակը կորցնելու հավանականությունը ավելի քիչ լինի։ Օրբելի Համբարձումյանը ուղևորվում է նախավարժանք անցկացնելու ամենայն հավանականությամբ Արարատի կազմում հաջորդ ֆուտբոլիստով դուրս կգա փոխարինման կլինի հենց նա։ Գևոր Կոհանյան, Վագն Այվազյանը հեռացնում է գնդակը։ Ոչ մի փոխանցում չի հասնում։ Կամ պաշտպանները, կամ էլ վատագույն դեպքում Ստեփան Ղազարյանը կարողանում է հեռացնել գնդակը։ Իրոք այսօր պաշտպանությունը բանանցի գրեթե անթերի է խաղում։ Յովանովիչ, Գուիգանով, Սուգահեռաբար ընթացող խաղում Ալաշկերտը շարունակում է 1-0 հաշվով հաղթել Գանձասար Կապանին, դա այն է, ինչ պետք է բանանցին։ Նման հաշիվների պարագայում թիմը կկարողանա առաջնությունը ավարտել երկրորդ հորիզոնականում։ Նշեմ, որ այնտեղ գոլի հեղինակ է դարձել Հարտակ Դաշյանը։ Արարատը փորձում է գրոհի անցնել, սակայն շատ մոտ են գործում բանանցի ֆուտբոլիստները մրցակիցներին եւ թույլ չեն տալիս արագոր են որոշումներ կայացնել։ Գարեգին Կիրակոսյան, Վարդան Արզոյան, կարծես ստացվեց դուրս գալ պաշտպանությունից, նորից Կիրակոսյան եւ Սարգիս Մեթոյան, ինչ ասավ գնդակը։ Բանանցը երկրորդ կեսում առանձնահատուկ կերպով ուշադիր է խաղում, անպայման հաշվի են առել Արարատի ֆուտբոլիստների ակտիվության գործոնը երկրորդ խաղակեսերում ու հիմա հատկապես նախորդ խաղից հետո դասեր են քաղել ու փորձում են նմանատիպ սխալներ թույլ չտալ։ Լավ անցում են ձեռնարկում, Ռումյան Հովսեփյանը չհասցրեց խանգարել Անդրանիկ Քոչարյան, գնդակը թողնում է Դավիթ Մինասյանին, եւս մեկ փոխանցում տուգանել հրապարակ Սարգիս Մեթոյան, վտանգավոր հարված էր, բայց գնդակը դուրս անցավ դաշտի սահմաններից, շեղ էր հարվածը։ Ամեն դեպքում գովել է, որ գոնե մեկ վտանգավոր պահ կարողացան ստեղծել Արարատի ֆուտբոլիստները, մինչ այդ մյուս գրոհները հարվածով էլ չէին ավարտվում։ Եվ Ստեփան Ղազարյանը գնդակը մտցնում է խաղի մեջ, Ռումյան Հովսեփյան հիմա բանանցի կիսապաշտպաններից շատ բան է կախված, նրանք պետք է փորձեն կենտրոնում կարգավորել խաղը, գնդակ պահել, Արարատի գրոհների թափը գցել, բայց սխալներ շատ են ամեն դեպքում լինում։ Արարատի հակագրոհը չստացվեց եւ կլինի փոփոխություն Արարատի կազմում։ Այդքան երկար սպասված Օրբելի Համբարձումյանը դուրս կգա խաղադաշտ, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ նա հենց բանանցից է տեղափոխվել Արարատ խաղալու իր նախկին թիմի դեմ։ Հարցակողական ոչի կիսապաշտպան է Օրբելի Համբարձումյանը, այս մրցաշրջանի մի շարք հանդիպումներում դուրս է եկել փոխարինման եւ մեծ օգուտ տվել իր թիմին։ Տեսնենք այսօր ինչպես կստացվի, իսկ մինչ այդ բանանցը նետվում է հակագրոհի Կարեն Մելքոնյան, աջ թևում նրան դիմավորեց Գարեգին Կիրակոսյանը, կարծում եմ գերագնահատեց իր ուժերը Կարեն Մելքոնյան, այդ իրավիճակում չէր հասցնի նետել գնդակն ու հասնել։ Վարդան Արզոյան, Արարատի ֆուտբոլիստները սկսում են շտապել, 64-րդ րոպեն է ընթանում, Անդրանիկ Քոչարյան հասնում է Վարդան Արզոյանը, մյուս թիմակիցները չմիջամտեցին գրոհին, այլապես խաղից դուրս վիճակ կլիներ։ Գնդակը մնում է Վարդան Արզոյանի մոտ, Վագն Այվազյանն է դիմավորել, եւս մեկ փոխանցում, կրկին Նարեկ Պետրոսյան, Անդրանիկ Քոչարյան եւ այս փոխանցումը չանցավ։ Անդրեա Դրագոևիչը որտեղ է հասել։ Եվ բանանցը եւս մեկ հակագրող կարող է կազմակերպել, առիթ տալիս է Արարատը, քանի որ շատ են գնդակ կորցնում, բանանցը հնարավորություն ունի
հակագիրոմներ անցկաստելու, սակայն այլ հարց է, թե կարողանում են դա անել, թե ոչ, դաշտի տերերը առանձնապես չեն շտապում։ Մատվեի Գուիգանով, Որբելի Համբարձումյան, առայժմ շտապում է, առայժմ սպասում է, քանի որ դաթար չի եղել խաղի ընթացքում, որպեսզի մտնի խաղադաշտ։ Սարգիս Մեթոյան, Լեսթերին կարողացավ շրջանցել, Դավիթ Մինասյան և Տրայկովսկի բանանցը հասցնում է ամբողջ կազմով նահանջել և փակել բոլոր դիրքերը, բայց ազատ է մնացել Անդրանիկ Քոչարյանը, Դավիթ Մինասյան շատ բարձր ընթացավ գնդակը, իրոք դիպուկությունը չի հերիքում, այն դեպքերում էլ, երբ բանանցը հարվածելու հնարավորություն թողնում է Արարատին, հյուրերի ֆուտբոլիստները չեն օգտվում այդ հնարավորությունից, Սարգիս Մեթոյանի փոխարեն Օրբելի Համբարձումյան։ Գրեթե համարժեք փոփոխություն, տեսնենք Օրբելին ինչ փոփոխություններ կբերի թիմի խաղի մեջ, այս պահին կենսական նշանակություն ունի գոնե մեկ գնդակ խփելը, ինչը հիմնականում հոգեբանական տեսանկյունից մեծ առավելություն կտա Արարատին։ Անդրանիկ Քոչարյան, Կարեգին Կիրակոսյան, Տրայկովսկի, բանանցը հուսալիորեն է պաշտպանվում և փոփոխություն կլինի նաև բանանցի կազմում, Հակոբ Հակոբյանը ամենայն հավանականությամբ կխաղա կիսապաշտպանության հենակետային գոտում, նա կարող է նաև ավելի առաջ քաշված գործել, սակայն նմանատիպ իրավիճակում ավելի շատ պետք է հաշիվը պահել, քան նետվել նոր գրողների։ Կարեն Մելքոնյանի փոխարեն, հարձակվողական ոչի կիսապաշտպանի փոխարեն, Հակոբ Հակոբյան կամրապնդի հենակետային գոտին ամենայն հավանականությամբ կվասի Սիբոյ կողքին կգործի, Ռումյան Հովսեփյանը մի փոքր ավելի առաջ կընթանա, ավելի ազատ գործելու հնարավորություն կստանա և նման պարագայում Ռումյանը իրեն շատ ավելի լավ է զգում, կկարողանա գրողները կազմակերպել մի փոքր ազատվելով պաշտպանողական գործողություններից։ Գորան Օբրադովիչ, ասենք ինչ պրեսինգ են կիրառել, ուղղակի չեն կարողանում Արարատի ֆուտբոլիստները լավ դուրս գալ պաշտպանությունից, Վարդան Արզոյան, Գևոր Կոհանյան, կրկին նահանջել է Գևոր Կոհանյանը, եթե մնա իր դիրքում, մնա առջևում, ապա գնդակը չի հասնի նրան, իսկ հետ նահանջելով կարողանում է ինքը կազմակերպել գրոհը, Յուրի Գարեգինյան, կրկին Գևոր Կոհանյան, լավ նկատեց Գարեգին Կիրակոսյանը, Գարեգին Կիրակոսյանին, նույնիսկ առանց նայելու զգալով, թե որտեղ է նա փոխանցեց գնդակը, նորից Գևոր Կոհանյան և այս անգամ չստացվեց նրա փոխանցումը, Տրայկովսկին չկրահեց, թե ինչ է մտածել Օհանյանը։ Ստեպան Ղազարյան, Արամ Բարեղամյան, բանանցի ֆուտբոլիստներն էլ չեն շտապում անցնելու գրողների, հարձակման գծում մի գուցե թարմություն մտցնի Արամ Ոսկանյանը, փոփոխություն կատարելով, քանի որ հիմա Արարատը քանի հանդիպման ավարտը մոտենա, ավելի շատ է մտածելու գրոհելու մասին ու անտեսելու պաշտպանությունը երևի թե, այնպես որ հարցակվող խաղադաշ դուրս բերելը կարող է օգնել հակագրողների օգնությամբ վերջնականապես փակելու հաղթողի վերաբերյալ բոլոր հարցերը, այդ դեպքում անհրաժեշտ կլինի Հայկ Ոսկանյանին դուրս բերել խաղադաշտ, հարցակման գծում միայն նա կարող է ուժեղացնել խաղը այս պահին բանանցի պահեստայինների նստարանից, Վարդան Արզոյան, ոչ, Վահագն Այվազյանին այսպիսի հնարքներով գրեթե հնարավոր չէ շրջանցել, Գարեգին Կիրակոսյան, անընդհատ փոխանցումներ են կատարում դեպի Տուգանայի հրապարակ և Կվասի Սիբոն դեմքին ընդունելով հարվածը թույլ չի տալիս զարգացնել գրոհը, հանդիպման լարվածությունը, հաղթանակի արժեքը այնքան բարձր է, որ Սիբոն այդ ցավոտ հարվածից հետո նույնիսկ չհայտնվեց խոտած ասկին, այլ կամային բարձր հատկանիշների շնորհիվ հիմա շարունակում է հանդիպումը և Օրբելի Համբարձումյան
անչափ շեղեր հարված է։ Դիպուկությունը չի բավարարում այսօր Արարատի ֆուտբոլիստերին։ Մոտ 20 րոպե է մնում հիմնական ժամանակի ավարտին։ Ստեփան Ղազարյան, Բորիսլավ Յովանովիչ։ Արարատի պրեսինգը գրեթե օգուտ չի տալիս։ Մատվեյ Գուիգանով։ Միանգամից 4-5 ֆուտբոլիստով են փորձում, այս անգամ տվեց իր արդյունքը Ստեփան Ղազարյանը։ Ճշգրիտ փոխանցում չկատարեց։ Դիմա հերթը իրենցն է գրող կազմակերպելու։ Կարագին Կիրակոսյան, Արարատի ֆուտբոլիստներից յուրաքանչյուրին բանանցի մեկական ֆուտբոլիստ հսկում է, այդպիսով թույլ չեն տալիս ազատ գործել Յուրի Գարեգինյան, Գորան Օբրադովիչ, Վարդան Արզոյան, Գևոր Կոանյան, չկան գրեթե տարբերակներ, չկան, բոլորը հսկողության տակ են թիմակիցներից և մնում է միայն այսպիսի հուսահատ փոխանցումներ կատարել, միգուցե ինչ-որ բան ստացվի այնտեղ Անդրանիկ Քոչարյանը, երկրորդ հարկում հաղթող դուրս գա Կարագին Կիրակոսյան։ Կենտրոնում բոլորը կանգնած են, այսպիսի իրավիճակում հարկավոր է, որ թիմակիցները անընդհատ շարժվեն, փորձեն գնդակ ստանալ, ազատ տարածություն դուրս գալ, իսկ Արարատի դեպքում այդպես չէ, բոլորը կանգնած են, կարծես նրանց սկուտեղի վրա պետք է մատուցեն գնդակը։ Վնասվածք է ստացել Գարագին Կիրակոսյանը, փոխարինման մտած ֆուտբոլիստը։ Ալաշկերտ Գանձասար Կապան խաղում, հաշիվը նույնն է 1-0։ Գանձասար Կապանը անչափ կարևոր մրցավեճում պարտություն կրելով դուրս կմնա երկրորդ հորիզոնականի համար պայքարից։ Հիմա վտանգավոր է Սանթոս Վարդան Արզոյանը, անչափ գրագետ խաղաց, մի փոքր դանդաղ է մտածում և գործում Սանթոսը հարձակման գծում, նման իրավիճակներում ավելի հարմար էր փոխանցել թիմակիցներին, ովքեր ավելի հարմար դիրքում էին։ Չեմ բացառում, որ այս սխալից հետո Արամ Ոսկանյան արդեն չի ների Սանթոսին ու փոփոխություն կկատարի, Հայկ Ոսկանյանն է մոտենում պահեստայինների նստարանին և գրեթե 100%-ով կարելի է նշել, որ խաղադաշ դուրս կգա Սանթոսի փոխարեն։ Նախորդ խաղում շատ ավելի լավ տեսք ուներ Սանթոսը, քան այսօր, ճիշտ աշխատեց հարձակման գծում, փորձեց օգնել թիմին, սակայն օգտակար գործողության գործակիցը ցածր էր։ Հակոբ Հակոբյան, Լեստեր, գնդակի կորուստ, Վարդան Արզոյանը հասցրեց հեռացնել գնդակը։ Կվասի Սիբո, Արարատի ֆուտբոլիստները վերջին ուժեն են նետել խաղի մեջ և արդեն փորձում են ամեն հարմար պահն օգտագործել գնդակը խելելու և հակագրոհի նետվելու համար։ Բորիսլավ Յովանովիչ և գնդակը մնում է դաշտի սահմաններում։ Սանթոս ընդունում է գնդակը, միանգամից 3 ֆուտբոլիստ դիմավորեցին նրան և մաքուր խլեցին գնդակը ու փոփոխություն կլինի հիմա բանանցի կազմում, Հայկ Ոսկանյանը դուրս կգա խաղադաշտ և այո, Սանթոսի փոխարեն, Սանթոս Ֆագների փոխարեն Հայկ Ոսկանյան, համարժեք փոփոխություն, նման պարագայում բանանցի հակագրողները կդառնան ավելի վտանգավոր։ Շատ հանգիստ լքում է խաղադաշտը, առանց շտապելու ժամանակը աշխատում է բանանցի օգտին,
թե այսպես շաունակի կարող է դեղին քարտ նույնիսկ ստանալ, հիմա Գևոր Կոհանյանը դա էր ասում մրցավարին, որ կարելի է պատժել խաղացողին նման վարկագծի համար, եւ Հայկ Ոսկանյան, Նարեկ Պետրոսյանը այսօր փայլուն հանդիպում անցկացրեց, կարելի է նրան առանձնացնել ամեն անգամ, երբ մրցակիցը նրա եզրով էր փորձում գրոհել, բոլոր փորձերը անցնում էին անհաջող։ Յուրի Գարեգինյան, Հայկ Ոսկանյանը միանգամից փորձում է պրեսին կիրառել, Լեստեր Պելտիերը նույնպես հենց գրոհի սկզբում գրոհի թափը փորձում են կոտրել եւ թույլ չտալ առաջ ընթանալ, Անդրեա Դրագոևիչ, Վագն Այվազյանը հաղթող դուրս եկավ օթային պայքարում, բայց կլինի եզրային նտում հոգու տարարատի, Գևոր Կոհանյան։ Եվ հուրախություն բանանցի ֆուտբոլիստների եւ երկրպագուների, Ալաշկերտը երկրորդ գնդակն է ուղարկել Գանձասար Կապանի դարպասը, այնտեղ արդեն 2-0 եւ Վարուժան Սուքյասյանի սաները լուրջ հայտ են ներկայացրել հաղթանակի համար։ Ամեն ինչ ընթանում է այնպես, ինչպես նախապես կցանկանային բանացի ֆուտբոլիստները, շատ կոպից սխալ Դրագոևիչի կողմից, եւ Լեստերը չի օգտվում այս նվերից, նման նվերներից պետք է օգտվել, միթե նորից ցանկանում են, որ ֆուտբոլի չգրված օրենքը գործի։ Լեստերը այսօր հիանալի խաղ անցկացրեց, եւ եթե այս դրվագում էլ դառնար գոլի հեղինակ, անկասկած կարելի է նրան համարել հանդիպման լավագույն ֆուտբոլիստ։ Այդքան սիրալի գտնվեց Դրագոևիչը, բայց Լեստերը հրաժարվեց նման նվերից, 2-0 է մնում հաշիվը։ Դրագոևիչից նման սխալ իրոք դժվար էր սպասել, դարպասապահը Արարատի կազմում իրոք լավ մրցաշրջան անցկացրեց, բայց ամենա պարզ թվացող իրավիճակում քիչ էր մնում գոլ բերեր սեփական դարպասին, Հակոբ Հակոբյան, Վագն Այվազյան, Սիբո կիսապաշտպանությունում գնդակ են պահում, սա հնարավորություն է տալիս մի փոքր հանգստանալ, անընդհատ պաշտպանվելն է իհարկե բարդը, բանանցը հատկապես երկրորդ կեսում հիմնական մասը հանդիպման անցկացրեց սեփական կիսադաշտում Վագն Այվազյան, Պելտիերի հետ միմյանց մարզաշապիկներից քաշելով պայքար մղեցին Լեստեր Պելտիերն ու Գարեգին Կիրակոսյանը, սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ պայքարը թեժ է խաղադաշտում, եւ կանոնների խախտում Վագն Այվազյանը գնդակը կկախի տուգանային հրապարակի վրա, եթե մի փոքր ավելի ձախից լիներ խախտումը, Վագն Այվազյանը կարող էր իր շքեղ հարվածներից կատարել, սակայն դիրքը հիմա իհարկե թույլ չի տալիս, Արագոն են խաղարկում են Լեստեր Պելտիեր, Մատվեյ Գուիգանով եւ Բորիսլավ Յովանովիչ, թողնում է գնդակը Նարեկ Պետրոսյանին, Արարատը միանգամից դուրս է գալիս պաշտպանությունից ու թիմի 6 ֆուտբոլիստ մրցակցի կիսադաշտում է, Վագն Այվազյան գործադրվող ճնշումը ոչ մի կերպ չի խանգարում բանանցին, կարողանում են հանգիստ կերպով դուրս գալ պաշտպանությունից, Լեստեր փոխանցում, այնտեղ Արամ Բարեգամյանն է կենտրոնում, Կվասի Սիբոն ազատ է, Հակոբ Հակոբյանը թույլ չտվեց, որ գնդակը հասնի Սիբոին, ավերջապես, բայց հարվածի ճանապարհը փակում են, հիմա Անդրանիկ Քոչարյանը, եթե գնդակը մի փոքր ավելի հեռու լիներ տարածության վրա, կարծում եմ արագությամբ կգերազանցեր, Յովանովիչինով շատ ավելի դանդաղաշարժ է, բայց հիմա այդպես չեղավ, Վագն Այվազյանը աջ եզրում ազատ է փոխանցում է պահանջում, ահա ընդունում է գնդակը, եւ Յովանովիչ, Արարատի ֆուտբոլիստներն էլ կարծես հոգնեցին, մի հատված երկրորդ խաղակեսում շատ լուրջ պրեսինգ են կիրառում, հիմա մի փոքր թուլացրին, Անդրանիկ Քոչարյան, ում էր հասցեագրված այս փոխանցումը, իհարկե Գևոր Կոհանյանը երկրորդ հարկում խաղալու վարպետ չէ եւ կարծում եմ անիմաստ էր նման պարագայում նրան գնդակը փոխանցել,
Նարեկ Պետրոսյան, Ռումյան Հովսեփյան, ամեն ինչ տանում է նրան, որ բանանցը այսօր այն ու ամենայնիվ կկարողանա հաղթանակ տանել, Արարատի խաղը այդքան էլ հուսադրող չէ։ Այսօր թիմը չխաղաց այն ֆուտբոլը երկրորդ խաղակեսում, որ սովորաբար ցուցադրում է Վահագն Այվազյան։ Հայկ Ոսկանյանի դիրքը ճիշտ չէր հաշվարկել, փոխանցումը ճշգրիտ չէր։ Արարատի ֆուտբոլիստ խաղացողները եւս մի քանի խաղացող Արարատից սպասում են գնդակի տուգանային հրապարակի մատույցներում։ Գևոր Կոհանյանը փոխանցում է Գարեգին Կիրակոսյանին եւ քիչ էր մնում վնասվեր բանանցի ակադեմիայի շենքի պատուհանը։ Այդ դեպքում իհարկե հաճելի իրավիճակ չէր ստեղծվի, ավելի լավ էր, ավելի հեշտ էր այդ դիրքից գնդակը ուղարկել դարպասը, քան նման հեռավոր տարածությունում գտնվող պատուհանին հարվածել։ Առավել ևս, որ այնտեղից երկրպագու էր դիտում հանդիպման ընթացքին։ Արարատը շտապում է, բայց շտապողականությունը օգուտ չէ թիմին, ու հիմա դրանում համոզվում ենք, քանի որ գնդակի կորուստ եղավ, Գարեգին Կիրակոսյանը հրեց եւ քիչ էր մնում նորից պահեստայինների նստարան ուղարկեր Հայկ Ոսկանյանին բարի բուն իմաստով, Վարդան Արզոյան, Գևոր Կոհանյան գեղեցիկ խաղաց այս դրվագում, բանացի ֆուտբոլիստները խանգարում են միմյանց, ամեն դեպքում կարողանում են փրկել իրավիճակը։ Գևոր Կոհանյանը իր խաղով վստահություն է հաղորդում թիմակիցներին, փորձում է առաջատարի դեր ստանձնել այս բարդ իրավիճակում, մնում է, որ թիմակիցներն էլ արձագանքեն եւ միգուցե վերջնամասում ինչ որ բան ստացվի։ Բանանցը դեռ ունի փոփոխության հնարավորություն եւ կարելի է սպասել միգուցե Արթուր Ավաքյանին կամ Ալեքսանդր Հովանիսյանին։ Արթուր Ավաքյանը պաշտպանությունում գործող ֆուտբոլիստ է, շատ ավելի փորձառու եւ այսպիսի իրավիճակում իր փորձը կարող է օգնել բանանցին։ Կվասի Սիբո, Լեստեր Պելտյերը չհասավ գնդակին։ Հիմա կարող ենք վերհիշել առաջին խաղակեսի վերջնամասում Սանտոսի հարվածը դարպասաձողին եւ քիչ առաջ Լեստերի հարվածից հետո, երբ գնդակը չհայտնվեց դարպասում, եթե բանանց այդ դրվագներից գոնե մեկ ավարտեր գոլով, հիմա շատ բան պարզ կլիներ։ Եվս մեկ հնարավորություն հակագրուհի, կարելի է գործնականում փակել հաղթողի հարցը, բայց կրկին հապաղում են, կրկին Լեսթերը աչից ազատ է, Հայկ Ոսկանյանը կենտրոնից են ընդանում առաջ կողքից Հակոբ Հակոբյանը եւ Ռումյան Հովսեփյանը երևի թե ամենա վատ տարբերակը ընտրեց եւ անմիջապես Արամ Բարեգամյանն է տեղին քարստանում եւ անմիջապես Արամ Ոսկանյանը իր մոտ է հրավիրում Արթուր Ավաքյանին, ով քիչ անց դուրս կգա խաղադաշտ։ Միգուցե Արամ Բարեգամյանի փոխարեն երկրորդ խաղակեսում նկատվեց, որ որոշակի հոգնածություն է նկատվում նրա գործողություններում, չի հասցնում հակագրողների ժամանակ ըստ արժանվույն գործել, ուշանում է, այնպես որ Արթուր Ավաքյանի փոփոխությունը հիմա սպասված է։ Եվ Բորիսլավ Յովանովիչն է գնդակով, Արարատը շարունակում է ճնշում գործադրել մրցակցի վրա։ Ստացվեց, այս անգամ օգուտ տվեց, Դավիթ Մինասյանն է գնդակով, Անդրանիկ Քոչարյան, Տրայկովսկի, փոխանցում տուգանային հրապարակ, նորից Վահագն Այվազյանը հեռացնում է գնդակը, այսօր բանանցի եզրային պաշտպանները ոչ մի հնարավորություն չեն տալիս մրցակիցներին, թե Վահագն Այվազյանը աչից, թե Նարեկ Պետրոսյանը ձախից։ Գևոր Կոհանյան շատ գեղեցիկ է խաղում, Տրայկովսկի, հիմա էլ մյուս եզրայինը Նարեկ Պետրոսյանը հեռացրեց գնդակը, Յուրի Գարեգինյան թույլ են տալիս հերվից հարվածել եւ թնդում է դարպասաձողը։ Վերջապես հարվածներից մեկը վտանգավոր ստացվեց Արարատի մոտ եւ զարմանալի է, թե ինչպես թույլ տվեցին բանանցի հենակետայինները
որ Գարեգինյանը պատրաստվի այդ հարվածին եւ կատարի այն։ Իրոք դա խնդիր է հաջորդ դեպքում միգուցե դարպասածողը չփրկի։ Փոփոխություն Բանանցի կազմում եւ ինչպես կանխատեսում էինք Արամ Բարեգամյանը դուրս կգա խաղադաշտից, նրա փոխարեն Արթուր Ավակյան կգործի ձախից եւ միգուցե հակագրողների ժամանակ կարողանա օգտակար լինել թիմին, նաեւ պաշտպանությունում օգնել Նարեկ Պետրոսյանին։ դրոպեն է ընթանում։ Հիմա Ստեփան Ղազարյանը մի փոքր ուշացումով գնդակը մտցնում է խաղի մեջ, Արարատի ֆուտբոլիստները դա իհարկե կեցեններով չընդունեցին։ Նարեկ Պետրոսյան, Կվասի Սիբո իջեցնում են գնդակը, Արթուր Ավակյան, Հակոբ Հակոբյան, եւ գնդակը լքել էր դաշտի սահմանները։ Յուրի Գարեգինյան, Արարատը պետք է վերջին ուժերը ներդնի այս խաղը փրկելու համար։ Ալաշկերտ Գանձասար Կապան խաղում հաշիվը նույնն է 2-0, այնպես ինչպես ձեռնտու է Բանանցին։ Անդրեա Դրագոևիչ ուժեղ հարված առաջ, այստեղ Անդրանիկ Քոչարյան եւ Գարեգին Կիրակոսյան ոչինչ չի ստացվում այսօր, Արարատի օրը չէր, մրցաշրջանը կարծես ամեն ինչ գնում է նրան, որ կավարտեն պարտությամբ։ Պետք է նշել, որ Բանանցներ իր այսօրվա խաղով արժանի է հաղթանակի, շատ լավ էր ստացվում համագործակցությունը, թիմային պաշտպանությունը կարևորը, լավ էին կազմակերպել Բանանցի ֆուտբոլիստները, եւ ինչը ամենակարևորն է Արարատի այդ հանդիպումներում, առաջին կեսից հետո չէին թուլացրել զգոնությունը ու նույն ոգով, նույն խաղաոճով շարունակեցին իրենց ելույթը։ Արթուր Ավակյան զաղթևում փորձում է գնդակ պահել եւ նրա մոտ ստացվում է, ոչ, ամեն դեպքում չի ստացվում, գնդակը դուրս է անցնում դաշտի սահմաններից, թույլ չեն տալիս, որ Արարատը արագորեն վերսկսի հանդիպումը։ Անտոնի Տրայկովսկի, այս ֆուտբոլիստը դեռ առաջին խաղակեսում մտավ փոխարինման, սակայն որևէ էական փոփոխություն չբերեց թիմի խաղ։ Կարծում եմ, եթե Յուրի Գարեգինյանը նրա փոխարեն մնար կիսապաշտպանության կենտրոնում, շատ ավելի մեծ օգուտ կտար Արարատին, հիշելով նախորդ հանդիպումները, Գարեգինյանը հատկապես շատ լավ էր համագործակցում Գևոր Կոհանյանի եւ Դավիթ Մինասյանի հետ, ու հիմա նույն պատկերը կարող էր այսօր կրկնվել։ Եվս մեկ փոփոխություն Բանանցի կազմում։ Նարեկ Գրիգորյանը, երիտասարդ ֆուտբոլիստը դուրս կգա խաղադաշտ Ռումյան Հովսեփյանի փոխարեն, հենց Ռումյանը բացեց հանդիպման հաշիվը, եւ Նարեկ Գրիգորյան կփորձի խանդավառությամբ օգուտ տալ Բանանցին։ Դավիթ Մինասյան եւս մեկ փորձ փոխանցում, ոչինչ չի ստացվում իրոք, եթե չի ստացվում, ուրեմն չի ստացվում։ Լեստեր Պելտիեր լավ է պահում գնդակը եւ լավ էր մտածել, ամեն ինչ ճիշտ արեց այս դրվագում, միայն վերջին փոխանցումը, եթե գնդակը հասներ Հայկ Ոսկանյանին, ապա կարող էր դրվել հանդիպման վերջակետը։ Գորան Օբրադովիչ փոխանցում առաջ, եւս մեկ անգամ հեռացնում են գնդակը, այնպիսի տպավորություն է, որ ուղղակի չի ստացվում Բանանցի պաշտպանությունը շրջանցել, թե Վահագն Այվազյանը, թե Գուիգանովը, թե Յովանովիչը, թե Պետրոսյանը թույլ չեն տալիս։ Ահա եւս մեկ ապացույց հենց խոսքիս վրա, շնորհակալություն Նարեկ Պետրոսյանին, որ այդ խոսքերի հավաստիությունը եւս մեկ անգամ ցույց տվեց, իսկ ես նշեմ, որ զուգահեռաբար ընթացող խաղն ավարտվել է, մեզ մոտ 3 րոպե ավելացվում հիմնական ժամանակին։ զուգահեռաբար ընթացող խաղում Ալաշկերտը հաղթեց Գանձասար Կապանին 2-0 հաշվով, եւ քանի որ Շիրակի հետ կապված հայտնի դեպքերի պատճառով թիմից հանվեց 12 միավոր, Ալաշկերտը այս հաղթանակի շնորհիվ
երրորդ անգամ անընդմեջ կճանաչվի Հայաստանի չեմպիոն։ Բանասնել, եթե պահպանեց այս հաշիվը, կհրճակվի փող չեմպիոն։ Եթե Արամ Ոսկանյանի սաները առաջնության վերջնամասում այդքան անտեղի միավորներ չկորցնեին այն խաղերում, երբ առջևում էին հաշվի մեջ Թուլշտայն մրցակցին փրկելու հանդիպում, ապա հիմա կարող էին նաև չեմպիոնական պայքար մղել։ Բայց կա այն ինչ կա, եւ հիմա հետևում ենք Արարատի գրոհին, Օրբելի Համբարձումյան, միայնակ այստեղ հասավ Այվազյանը եւ Մինասյան։ Այսպիսի հարվածից հետո կարելի է վերջնականապես նշել, որ Արարատը այսօր այսպիսի խաղով իրոք արժանի չէ միավոր վաստակելու։ Մի քանի հնարավորություն ստացավ Արարատը լավ դիրքերից հարված կատարելու, սակայն բոլոր դեպքերում էլ շատ անպատասխանատու վարվեցին Արարատի խաղացողները, նման կերպ հարվածելով նույնիսկ ոչ ոքի հույս հնարավոր չէ ունենալ։ Ստեփան Ղազարյանը գնդակ ուղարկում է տրիբունա եւ Արարատի ֆուտբոլիստները հիմա վերսկսում են հանդիպումը։ Արթուր Ավակյանը չի կարողանում հեռացնել գնդակը թիմակիցը, օգնության ասավ Նարեկ Պետրոսյանը, Ավակյան, Հակոբ Հակոբյան, եւ հիմա լավ հնարավորություն կա ոչ թիմակցի շարժմանը հակառակ էր ուղված փոխանցումը, եւ Նարեկ Գրիգորյանը չէր հասցնի մարմինը վերադասավորել ու հասնել գնդակին, եւ կորուստ թիմակը Վասի Սիբո Լեստեր, եւ կարելի է փակել բոլոր հարցերը։ Վասի Սիբո դիմավորում է Կիրակոսյանը եւ փորձեց ոտքերի արանքով անցկացնել գնդակը, չստացվեց։ Հակագրով երևի թե վերջին հնարավորություններից մեկը, դա էլ թույլ չեն տալիս Հակոբ Հակոբյան, այսօր կարծես անչափ շեղ հարվածներ կատարելու երեկո է կազմակերպվել, թե Բանանցը, թե Արարատը, բոլոր հեռահար հարվածները անչափ շեղ են ստացվում, դա իհարկե մտահոգի չէ, հատկապես թիմերի գլխավոր մարզիչների համար։ Վասի Սիբո եւ վերջ, հանդիպումը ավարտված է, Բանանցը պահպանեց առաջին խաղակեսում ձեռք բերած առավելությունը եւ հանդիպումն ավարտեց 2-0 հաշվով։ Գոլերի հեղինակներ դարձան Ռումյան Հովսեփյանը եւ Լեսթեր Պելտիերը։ Այսպիսով Բանանցը դառնում է Հայաստանի փոխ-չեմպիոն, Ալաշկերտը հրճակվում է չեմպիոն, եւ հայկական ֆուտբոլային այս մրցաշրջանը ակումբային մակարդակով մոտենում է ավարտին։ Այսպիսով ավարտում ենք մեր ուղիղ հրարձակումը առաջնության ընթացքում։ Վիսպորտը եւ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան համատեղ ձեզ օգնեցին հետեւելու հանդիպումների ընթացքին։ Կհանդիպենք նոր մրցաշրջանում, ցտեսություն։